փոքր ես ներկայանամ, իմ անունը Արմեն է, ես ծնվել մեծացել ստեղ Հայաստանում, բայց կյանքիս վերջի 24 տարին ապրել եմ Արգենտինայում։ Ու հիմա արդեն մի տարի է, ես վերադարձել եմ նորից Հայաստան, ես յոգայի դասատու եմ, էներգետիկ աշխատանքներ եմ անում եւ սեմինարներ եմ տալիս մարդու ինքնազարգացման, ինքդ քո վրա աշխատելու համար։ Այսօր ներողամիտ կլնեք, իմ սեմինարները հիմնականում ես իսպաներենով եմ տալիս, մեկ ու մեջ կարող է ինչ-որ հայկական բառը խառնվի վիրուսերենով կամ իսպաներենով, բայց դուք ամբողջ ինֆորմացիան շատ լավ կհասկանաք այն, ինչ որ ես եկել եմ այսօր տալու ձեզ։ Այսօրվա դերությամբ ամենա կարևոր բաներից մեկը, որ անցնում է ամբողջ մարդկությունը, դա վիբրացիաների փոփոխումն է, տատանումը եւ բարձրացումը։ Այսօրվա դրությամբ ես ձեզ այս սեմինարին կտամ այն բոլոր դիեզերային գործիքները, որով որ դուք ինքներդ ձեր վրա կարող եք աշխատել ձեր տանը, որ դուք բարձրացնեք, մաքրեք ձեր ներքնաշխարը, բարձրացնեք ինքներդ ձեր վիբրացիան, հասկանաք, ինչ է նշանակում ցածր վիբրացիա ունենալ, բարձր վիբրացիա ունենալ, ինչից է կախված վիբրացիայի ցածր ու բարձր լինելը, եւ ունենաք հասարակ գործիքներ դիեզերային, որ դուք ինքներդ ձեր վրա աշխատեք, որտեղ ձեզ բոլորիդ մանկուց ձեզ սովորացրել են ձեր ֆիզիկական մաքրությունը պաշտպանել։ Ձեզ ասել են, որ դուք ամեն օր պետք է ատամ լվակ, պետք է զուգարան գնաք, պետք է բաղնիկում ցնցուղի տակ լողանաք, բայց ձեզ ոչ մեկին չեն սովորացրել ձեր հոգևոր ներքին աշխարհը մաքրել։ Այս աշխարհում ամեն ինչ ունի երկու բևեր, մի բևերային ոչ մի բան գոյություն չունի։ Այսինքն դուք չեք կարող ապրել մենակ շնչելով։ Դուք պետք է արտաշնչեք։ Օրը, գիշերը, տաքը, սառը։ Իմ համար ամենալավ եւ պարզ օրինակը դա ջերմաչափն է։ Դա մի հատ ընդամենը փայտիկա, որի վերևը դա տաքն է, ներքևը սառն է։ Մեջտեղը 0-ն է։ Այդ մաքսիմալ տաքի եւ սառի միջև ունես շատ տարբեր աշճանների տաքեր ու սառեր։ Նույն ձևով Մարդ Արարած ունի երկու բևեր։ Դա ֆիզիկական արտաքին բևերն է եւ հոգեոր ներքին բևերն է։ Բայց ցավոք սրտի մեզ բոլորիս սովորացնում են ապրել միայն ֆիզիկական արտաքին բևերում։ Այսօրվա սեմինարին ես ձեզ կտամ այն բոլոր գործիքները կամ գործիքներից այն մի մասը, որը որ դուք կարող եք ինքներդ ձեր վրա աշխատել ձեր տանը, որտեվ երեխա վաղ ձեզ սովորացրել են կամ ձեզ օգնել են ձեր լողանալուն, ձեզ լողացնում են, երբ որ դուք փոքր էիք, հետո մեծացաք, այսօրվա դրությամբ դուք ինքներդ եք լողանում, դուք ինքներդ եք ձեր ատամները լվանում, ոչ մեկ չի գալի ձեր ատամները լվա։ Նույն ձևով այսօր պատկերացրեք, որ այսօր դուք կունենաք թազա նոր ինչ-որ գործիքներ, որ դուք ձեր վրա կարողանաք աշխատել ձեր ներքին աշխարհը մաքրելու և մաքուր պահելու համար։ Հիմա թե դուք դա կանեք, թե դուք դա չեք անի, դա արդեն ամեն մեկի պրոբլեմն է։ Ամեն մեկը ձեզնից ինչքան իր վրա աշխատի, այդքան ավելի շատ իր աճը կտեսնի, հոգևոր եւ ներքին։ Իսկ եթե այսօրվա դրությամբ դուք այս ինֆորմացիան ստանաք ու վերադառնաք տուն, ու շարունակեք ձեր կյանքը ապրելով, ինձ ոնց որ ապրել եք առանց ոչ մի բան անելու, ձեր կյանքը կշարունակվի ինձ ոնց որ միջև հիմա եղել է։ Մի հատ ասացված կա, որ ասում է, երկու տեսակի մարդ կա այս աշխարհում, որ ապրում են անտեղը տեղի։ Այն մարդը, որ փող ավաստակում եւ չի ծախսում այդ փողը, եւ այն մարդը, որը գիտություն ա ձեռք բերում եւ չի օգտագործում այդ գիտությունը։ Եթե դուք այսօր գիտություն ձեռք բերեք ու չօգտագործեք, չաշխատեք ձեր վրա, ձեր տանը ինքներդ, այդ նույն բանն է, որ ձեր ֆիզիկական աշխարհում դուք առնեք օճարը, ասենք թե շամպունը լողանալու համար, եւ դուք չօգտագործեք, չմտնեք լողանալու։ Ինչ օգուտ ձեզ կտա այդ օճարը, որ ձեր տանը դրած է եւ դուք չեք մտնում լողանալու։ Ինչ օգուտ կտա ձեզ այսօրվա ինֆորմացիան, որ դուք ստանաք եւ դուք տանը ինքներդ ձեր վրա չաշխատեք։ Այն մարդը, ինչքան ինքը իր ավելի վրա աշխատեց, ավելի շուտ կտեսնի իր աճը։ Իսկ ով որ չաշխատեց, կմնա նույն տեղը։ Հիմա սկսենք ամենաէլեմենտար եւ հասարակ բաներից,
էներգետիկ կենտրոններից, որոնք որ կոչվում են չակրաներ։ Երևի ձեզնից շատերը լսած կլինեն, չակրան դա էներգետիկ կենտրոնն է, որը որ տիեզերքից ստանում է էներգիա։ Ինքը իրանով ստեղծում է էներգիա, այդ էներգիան բախշում է ամբողջ մարմնով մեկ, հանում է բոլոր նեգատիվ էներգիաները քո մարմնից եւ տեղաշարժ է անում բոլոր լճացված էներգիաները։ Այն ամբողջը, ինչը մարմնի հետ կապված է էներգիաների հետ, դրանցով տիրապետում են չակրաները, կառավարում են չակրաները։ Շատ չակրաներ կան մարմնի մեջ, որից հիմնականը դրանք 7 հատ են, որ գտնվում են ողնաշարի վրա։ Առաջի չակրան գտնվում է մեր ողնաշարի ամենաներքևի մասում, երկրորդ չակրան գտնվում է մեր սեռական անդամների մոտավորապես բարձրության վրա, երրորդ չակրան դա արևային հանգույցն է, չորրորդը դա սրտի չակրան է, 5-րդը դա կոկորդի չակրան է, 6-րդը դա երրորդ աչքը, հիմնականում որ կոչում են ճակատի մեջտեղը, եւ 7-րդը դա գլխի ամենավերևի չակրան է։ Ամեն չակրան այդ 7 հատ գլխավոր չակրաներից, ամեն մեկը մարմնի որոշ մասերի հետ կապ ունի։ Այսինքն ամեն մեկը այդ չակրաներից կառավարում է մարմնի որոշ մասերը։ Օրինակի համար, առաջի չակրան, որ գտնվում է ողնաշարի ամենաներքևում, կառավարում է մեր ոտքերը, մեր ծնկները, այն ամեն ինչը, ինչ որ մեր մեջ պինդ է, մեր ոսկորները, մեր ողնաշարը, ատամները։ Խոսքի օրինակ, սրտի չակրան կառավարում է մեր սիրտը, մեր դոշը, մեջքի վերևի մասը, ձեռքերը։ Վզի չակրան կառավարում է մեր բուգը, կոկորդը, լեզուն, ուսերը։ Ու տենց այդ 7 հիմնական չակրաները կառավարում են ամբողջ մարդու մարմինը։ Եթե չակրաներից ինչ որ մեկը նեգատիվ էներգիաներով է լցված կամ վատ աշխատում, այն բոլոր մարմինի մասերը, որոնք որ պատկանում են այդ չակրային, իրանք սկսում են աշխատել վատ։ Ցավեր են ունենում, հիվանդություն է ալնում։ Եթե դուք գաք իմ մոտ ու ասեք, այն այ տես էս վիզը ստեղա ցավում, ստեղ ուսսա ցավում, ես կամ ցանկացած մարդ, որ մենք աշխատում ենք այս բոլոր տեխնիկաներով, գիտենք, որ քո պրոբլեմը դա կոկորդի չակրանա։ Եթե ես աշխատեմ քո կոկորդի չակրայի հետ, քո ցավերը կանցնեն։ Յոգայում հիմնականում չակրաների հետ աշխատում են շարժման միջոցով, յոգայի ասենք թե շարժումները, շնչարական վարժություններով, մեդիտացիայով։ Իսկ այն բոլոր ուրիշ, ասենք թե եթե էներգետիկ աշխատանքները, հիմնականում աշխատում ենք էներգիայով, որ լավացնենք չակրաների մեջի, ասենք թե էներգետիկ շարժումը։ Ցանկացած հիվանդություն աշխարում, ցանկացած ցավ ունի մի հատ հոգևոր կամ էմոցիոնալ սկզբունք։ Գոյություն չունի աշխարում ոչ մի հիվանդություն, որ չունենա հոգևոր կամ էմոցիոնալ սկզբունք։ Երբ որ դու գտնում ես այդ հոգևոր սկզբունքը, աշխատում ես այդ սկզբունքի վրա, ցավը անցնում է։ 7 չակրաները մեր գլխավոր, բացի նրանից, որ տիրապետում են, կառավարում են մարդու ֆիզիկական մարմնի մասերին, նաև իրանք կառավարում են մարդու հոգևոր կամ էմոցիոնալ որոշ ինչ որ մասեր։ Օրինակի համար, ֆիզիկական աշխարում կոկորդի չակրան կառավարում է մեր ֆիզիկական վիզը, մեր ֆիզիկական ուսը, մեր ֆիզիկական լեզուն, խոսքի օրինակ, չէ՞, բայց հոգևոր կամ էմոցիոնալ աշխարում կոկորդի չակրան կախված է առաջինը մեր արտահայտման հետ, մեր խոսելու հետ։ Այն ամեն ինչը, ինչ որ մենք ուզում ենք ինչ որ մեկին ասել եւ դա չենք ասում, մեջներս ենք պահում, մենք բլոկ ենք անում մեր կոկորդի չակրան։ Ուրիշ հոգևոր մասերից մեկը կոկորդի, խոսքի օրինակ, չակրայի հետ կապված, դա անցյալն է։ Ինչու՞, որովհետեւ վիզը մեզ չի թույլ տալիս, որ մենք հետ նայենք։ Եթե դուք անցյալում ինչ որ պրոբլեմ ունեք, երեխա վաղ, ընտանեկան, ինչ որ մի բան ազես պատահել, դուք դրա վրա չեք աշխատել, դա էներգիա է, դա լճացված էներգիա է։ Ուրեմն դուք ամբողջ կյանք կարող եք ապրել ինչ որ պրոբլեմով, ձեր ուսերը, ձեր վիզը, ողնաշարը ինչ որ ցավա,
Ինչքան է լինում մարդու մոտ ստեղացավում, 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 գնում է բժշկի մոտ, բժիշկը բոլոր տալիս է ամեն անալիզները անում են ու բժիշկը ասում է դու ոչ մի բան չունես, որտեղ ֆիզիկապես մարդը առողջ է, ֆիզիկապես մարդ ոչ բան չունի, բայց հոգեպես ինքը վատ է, դրա համար ունիցավ, երբ որ դու նորից եմ կրկնում, գտնում ես հոգևոր սկզբունքը, աշխատում ես հոգևոր մասի վրա, ցավերը անցնում են։ Կան շատ շատ տիեզերային գործիքներ, ես իրանց կոչում եմ տիեզերային գործիքներ, որտեղ այդ գործիքները մենք միշտ ունենք մեր հետ, մեր մեջ։ Այդ գործիքները կապված չեն ուրիշ մարդու հետ, կապված չեն դեղորայքից, կապված չեն ինչ-որ մեկից, այդ տիեզերային գործիքները իրանք միշտ մեր հետ են, որտեղ լինես, ինչ լինես, մենակ լինես, իրանք քո հետ են։ Այսօրվա սեմինարին դուք շատ այդ գործիքներից կիմանաք, բայց էլի նորից կրկնում եմ, մենակ ձեզնից է կախված, եթե դուք այդ գործիքները կօգտագործեք, թե չեք օգտագործի։ Ես այսօր շատ ֆիզիկական օրինակներ կբերեմ, որ ձեր ֆիզիկական միտքը կարողանա ինչ-որ հոգևոր բաները հասկանա, ասենք թե։ Օրինակ, ֆիզիկական աշխարհում, եթե ես վերցնեմ մի հատ քար և գցեմ ջրի մեջ, ջուրը սկսում է օղակներ անել, ամեն անգամ ավելի հեռու, ավելի մեծ, ավելի մեծ։ Եթե դու նենց մի հատ մարդ ես, որ ամեն անգամ նեգատիվ ես խոսում, ասում ես ես չեմ կարա, ես չեմ հասցնի, ես դժվար է, դու սրանից ես բողոքում, դու նրանից ես բողոքում, սրանից ես վատ խոսում, նրանից ես վատ խոսում, դու այ վիբրացիա կոչեցյալը, դու նեգատիվ վիբրացիաներ ես քեզնից, քո մտքից, քո մարմնից սկսում են դուրս գալ նեգատիվ վիբրացիաներ։ Նույն բանը, ինչ որ կատարվում է ջրի մեջ, դու ֆիզիկական աչքով տենում ես այդ օղակները ոնց են գնում ջրի մեջ, նույն բանը կատարվում է օդի մեջ, բայց ֆիզիկական աչքը դա չի տենում։ Դու եթե ըտենց նեգատիվ ես խոսում ու այդ վիբրացիաների վրա ես, քեզնից դուրս են գալիս այդ վիբրացիաները, տատանումները, այ ալիքները, և այսենց տարածվում են ամբողջ օդով մեկ, ամեն անգամ ավելի հեռու։ Ու ինչքան օդի մեջ գոյություն ունի նույն վիճակի, նույն վիբրացիայի նեգատիվ բաներ, իրանք սենց մի անգամից, իրանք իրանց էլի քեզ հետ են գալիս, հասկանում ես, եթե դու նեգատիվ ես խոսում, նեգատիվ ես մտածում, քեզնից դուրս է գալիս, սենց տարածվում է օդի մեջ, որտեղ ինչ որ լինի նույն վիբրացիաների, ինքը սենց բռնում է ու նորից հետ է տալիս, դա տիեզերական օրենք է, օրենքներից մեկն է, որը որ կոչվում է բումերանգի օրենք կամ էխոյի օրենքը, այսինքն դուք սարերի մեջ արձագանք, չէ, արձագանքի օրեր, օրենքը, դուք սարերի մեջ որ գնաք գորակ, դուք հետո ձեր ձենը ձեզ հետ է գալիս, այսինքն դուք ձեզնից ինչ դուրս եք հանում, եթե դուք ձեզնից հանում եք դուրս նեգատիվը, դուք ստանում եք նեգատիվը, բացասականը, դուրս եկավ բացասականը, եկավ բացասականը։ Երբ որ դուք սովորում եք ձեր վրա աշխատել և դուք բարձրացնում եք ձեր վիբրացիաները ավելի բարձր, արագ, ավելի լուսավոր աշճանների, նույն ձևով ձեր մտքից, ձեր մարմնից այդ վիբրացիաները դուրս են գալիս, տարածվում են այդ լուսավոր վիբրացիաները, բարձր վիբրացիաները և գտնում են նորից այս տարածքից, օդից, նույն իրանց համապատասխանող բարձր վիբրացիաներ և նորից ձեզ են բերում։ Այս կյանքի մարդու առաջին նպատակը, առաջին նպատակներից ամենամեծ նպատակներից մեկը դա ինքը իր վրա աշխատելն է։ Դու ինքդ քո վրա աշխատում ես, դու ինքդ փոխում ես քո վիբրացիան, քո աշխարը ինքը իրան փոխվում է, դա դու ինչ-որ մի բանից ազատվում ես կոկորդի չակրայի հետ կապված, չէ, ստեղ քո լացելն է, որ դու լացում ես, արդյունքներ են գալիս, դա կապ ունի ձայնի վիբրացիայի հետ, դա կապ ունի ինֆորմացիայի հետ, որ լսում եք, ես ամեն ինչը նորմալ է։ Երբ որ դուք սկսում եք ձեր վրա աշխատելը, դուք բարձրացնում եք ձեր վիբրացիաները, ամեն ինչը ինքը իրան ուղակի փոխվում է։ Բայց ցավոք սրտի մարդ արարած ինչ է ուզում, մարդու առաջի ուզածը, որ մյուսը
անի այն, ինչ որ ինքը մտածում է, որ մյուսը պետք է անի։ Որ մյուսը միշտ ուզում ենք, որ այն մեկը անի, այնպես ոնց որ մենք ենք մտածում, որ պետք է այդ բանը անի։ Որտեվ դու ես այդպես մտածում, որ դու այդպես պետք է անես։ Եթե դու չես ընդունում մյուսին, այնպես ոնց որ մյուսը կա, դու երբեք չես կարա պահանջես, որ մյուսը քեզ ընդունի այնպես ոնց որ դու կաս։ Եթե դու ուզում ես մյուսին փոխել քո մտածելակերպին համաձայն, այն մյուսը քեզ ուզում է փոխի իր մտածելակերպին համաձայն, ով է ճիշտ։ Ամեն մեկը ձեր աշխարհում ճիշտ է։ Դուք հիշեք, որ ամեն մի մարդ այն մտածելակերպը, որ հիմա ձեզնից ամեն մեկը ունի, դա ձեր անցյալի արդյունքն է։ Դա ձեր մանկության, թե որտեղ եք մեծացել, ձեր ընտանիքը ոնց է եղել, ձեզ ինչ են սովորացրել, թե ծնող ես ունեցել, մեկը հերում էր ունեցել, մեկը մենակ մայրա ունեցել, մեկը որբանոցում է մեծացել։ Այդ մեր անցյալը, ոնց որ մենք մեծացել ենք, այն ամեն ինչ, ինչ որ մեզ պատահել է անցյալում, այսօր մեզ բերել է այս պարագայում ունենալ այդ մտածելակերպը։ Այն ինչ որ մենք ապրել ենք, այն ինչ որ մեզ սովորացրել են։ Մենք ծնվում ենք մաքուր։ Երեխան, երբ որ ծնվում է, միջև մոտավորապես 3 տարեկան է, ինքը աստված է։ Ինչի աստված, որտեղ ինքը չի մտածում։ Երեխան ծնվում է, հլը մոր փորի մեջ, երեխան ոչ մի բան չի անում, բայց պրոցեսը ինքը իրան գնում է, զարգացումը գնում է։ 9 ամիս ինքը երեխան ինքը իրան ապրում է, ոչ մտածում է աշխատելու մասին, հաց ուտելու մասին, պրոցեսը գնում է։ Երեխան ծնվեց, մի տարեկան, 2 տարեկան, 3 տարեկան, պրոցեսը էլի գնում է։ Երեխան ինչ է կարող աշխատում է կամ մտածում է, ոչ, լացում է, ծիծաղում է, բայց ուտացնում են, շոր են հագցնում, ինքը մեծանում է։ Հենց որ սկսվում է իմ ու քո հասկացողությունը, մամանա, պապանա, էսի էսիա, սա ակնոցա, մեզ սկսում են լցնել ու տալ այն ինֆորմացիայով, որը որ շատ է այդ ինֆորմացիայի հիմնական գոյություն ունի աշխարհային մասշտաբով, մնացածն էլ ամեն ընտանիք, ամեն մարդ տալիս է երեխային այն, ինչ որ իրան են տվել, այն որ ինչ որ իրան են սովորացրել, ու մարդ սկսում է պետք գնաս դպրոց, պետք գնաս ինստիտուտ, չավարտեցիր ինստիտուտը, տծեն մարդ չես, պետք էսի լինես, պետք սենց անես, պետք ուսում ստանաս, պետք են անես, որ երջանիկ լինես, պետք ամուսնանաս, որ երջանիկ լինես, պետք երեխա ունենաս, որ երջանիկ լինես։ Ու այդ այդ պետիներով մեզ լցնում են, եւ ամենասխալը դրա, որ մեզ չեն ասում, որ դու պետք սովորես առաջի, պետք է սովորես առաջի անգամ, առաջի հերթին երջանիկ լինել։ Երջանիկ լինել։ Երբ որ դու սովորում ես ինքդ քո այդ երջանիկ լինել, այն մնացած ամեն ինչը ինքը իրան գալիս է քո ձեռքդ։ Ինքը իրան է գալիս քո ձեռքը, դու ուրիշ ոչ մի բան չես անում։ Դու աշխատում ես քո վրա եւ ամեն ինչը դրսից հանգիստ, հանդարտ գալիս է եւ լցվում է քո աշխարհը։ Հիմա ես ձեզ կտամ 3 առաջի սկսելու համար 3 ժամանակաընթացք, որտեղ դուք կարող եք աշխատել ձեր վրա ամեն օր։ Օգտագործեք այն, ինչ որ լսում եք, ու դուք շատ կարճ ժամանակաընթացքում փոփոխությունը կտեսնեք։ Սկսենք ամենաէլեմենտար եւ հասարակ բաներից։ Այսօրվանից ամեն օր, որ դուք, երբ որ մտնեք լողանալու, երբ որ դուք վերջացրեցիք ձեր լոգանքը, երբ որ ֆիզիկական մուրը կեղտը գնաց, ասենք թե դուք մնացեք ցնցուղի տակ 1 րոպե, այն ամեն ինչը, ինչ որ դուք այսօր լսելու եք, իմ բոլոր այդ գործիքները, որ տալիս եմ, 1 րոպե, 2 րոպե է, ես կյանքում սկզբնական էտապում փուլում, ես չեմ ասում նստեք կես ժամը, մի ժամը մեդիտացիա արեք, թողեք, ոչ, որ ինձ ասեն ժամանակ չունեմ, ժամանակի հարց չկա, մնացեք 1 րոպե ընդամենը կամ 2 րոպե ցնցուղի տակ, փակեք ձեր աչքերը, պատկերացրեք, ոնց է ցնցուղի ջուրը լցվում ձեր գլխից, եթե ամեն օր գլուխ չեք լվանում ձեր ծոծրակից, ոնց է ջուրը լցվում ձեր մեջ, ձեր մեջով անցականում, եւ մտովի կրկնեք. ես մաքրում եմ իմ ներքն աշխարը նույն չափով, ինչքան որ մաքրում եմ իմ արտաքին աշխարը։
Դուք պատկերացրեք այդ ջուրը ոնց է ձեր մեջ մտնում եւ հանում է բոլոր նեգատիվ էմոցիաները, էներգիաները եւ այդ ամեն նեգատիվը ոնց է գնում ամեն անգամ երբ որ դուք սկսեք անելը դա դուք հետո գալիս է շատ կարճ ժամանական ընթացք եթե դուք ամեն անգամ անեք մի շաբաթ երկու շաբաթ հետո դա դառնում է ձեր լոգանքի մի մասը դուք արդեն որ մտնում եք լոգանալու արդեն չեք կարողանում դուրս գալ առանց անելու այդ ընթացքը որտեվ արդեն ձեր լոգանալը ձեր համար դառնում է ֆիզիկական եւ հոգեվոր այդի մեջից մտնում եւ պատկերացնում եք ջուրը ոնց է մեջները տնում եթե ձեր մարմնի մեջ ինչ որ միտեղ ցավ կա դուք պատկերացնում եք ջուրը ոնց է մտնում ձեզ մեջով անցնում այդ ցավի վրայով եւ ոնց է ցավը ձեր մեջից հանում հիմա ես շատ եմ տվել է սեմինարները իսպաներենով արգենտինայում ու հետո նորից հանդիպել եմ մարդկանց սեմինարներից հետո անցել է մի ամիս անցել է 10 օր 2 ամիս ու ամեն մեկը ինձ տարբեր բաներ է հարցել ես իրancs ասել եմ դու անում ես այդ պրոցեդուրան այդ ինչ որ ասել եմ ես քեզ սեմինարին ինչ որ լսել ես հայ մեկ-մեկ մոռանում եմ չիլնում մեկ-մեկ բան եմ ելնում ուրիշներն են եղել որ ասում է առաջի օրվանից հենց սեմինարից դուրս եմ եկի դրանից հետո արդեն իմ մի մասն է դարձել Ես հենց հիմա մի հատ աչքիս առած մի հատ ուսանող տղա էր իմ մոտ, որ ինքն էլ ասեց՝ մի անգամ այն օրը լողանում էի, մոռացա անեմ պրոցեդուրան, դուրս եկա, պտի սրբվեի, հետո հիշեցի, որ չեմ արել։ Նորից մտա, աչքերս փագեցի, պրոցեդուրան արեցի, նոր դուրս եկա։ Տեսեք, ինչքան տարբեր մտածելակերպով, տարբեր ամեն մեկը, եթե դու պտի մոռանաս կիսատ պրատանես, դու կամած-կամած կիսատ պրատ առաջ կգնաս։ Եթե դու ամեն օր անես, Դու ամեն օր առաջ կգնաս։ Դուք պատկերացրեք, որ դուք չլավանաք ձեր ատամները մեկ շաբաթ, մեկ ամիս կամ 2-3 ամիս դուք չլողանաք։ Դուք արդեն պատկերացնում եք ֆիզիկական աշխարհում ինչ կլինի ձեր հետ, չէ՞։ Նույնը կատարվում է հոգևոր աշխարհում։ Մարդիկ հավաքում են այդ նեգատիվ էներգիաները տարիներ ու տարիներ ու տարիներ ու տարիներ, դրա համար սկսվում են ցավերը, խնդիրները, հիվանդությունները։ Ուրեմն առաջի ժամանցը այդ ընթացքը որ դուք պետք է աշխատեք ձեր վրա դա լոգանալուց դուք ուղղակի պատկերացրեք հոգևոր աշխարհում ամեն ինչը դա միտքն է գլխում է ձեր գլխում է ուրիշից դուք ոչ մեկից ոչ մի բան մի սպասեք երկրորդ ժամանակ երբ որ դուք կարող եք ձեր վրա աշխատել սկսելու համ սկսելու համար դա գիշեր գիշերը երբ որ դուք պարկում եք քնելու դուք պարկեցիք քնելու արդեն վերջացել է օրը Քնելուց առաջ 1 րոպե, 2 րոպե շնորհակալություն հայտնեք։ Կարևոր չի ում, ստեղ կարևոր չի դու Աստծուն հավատում ես, Աստվածն է, Քրիստոսն է, Բուդդան է։ Ես իմ տանս ով իմ տանս եղել եմ սեմինարներին, ես բոլորն էլ իմ մոտ ինքը Հնդկաստան, քրիստոնյություն, ամեն ինչ որ ժամանակա ընթացքում երկրի ինչ որ երկրագնդի ինչ որ մի մասում ինչ որ մեկը հայտնվելա ինչ որ մի բան քարոզելա բայց բոլորը քարոզում են նույն բանը այդ ոնց որ սար բարձրանալուց ասենք թե երբ որ դու սարի ներքևն ես դու իրար ոչ մեկը ոչ մեկի չեք տենում այսինքն ոնց որ բուրգի 4 կողմ ասենք թե Վերցնենք 4 հատ կարևոր ինչ որ ամենամեծ կրոններից, խոսքի օրինակ։ Այդ ոնց որ կլինեն բուրգի 4 տարբեր մասերը։ Բուրգը մինչև ինքը ինչքան բարձրանում է ավելի վերև, այդ ամեն ինչ արդեն միանում է։ Երբ որ դու հասնում ես գագաթին, կարևոր չի կրոնը, կարևոր չի որտեղից ես բարձրացես սար։ Դու հասել ես նույն տեղը։ Այդ նույն տեղում, երբ որ դու հասնում ես այդ նույն տեղում, այդտեղ կրոն գոյություն չունի։ Այդտեղ կարևոր չի արդեն դու քրիստոնյա ես, դու մուսուլման ես, դու ես իմ հնդիկ ես, ուզբեկ ես, կարևոր չի։ Կրոնը, մարդը, մաշկի գույնը, այդ գագաթին արդեն կարևոր չի, որտեղ դու այնքան ես բարձրացել արդեն քո վիբրացիաները, դու այնքան ես արդեն մտովի, այնքան ես բարձրացել, որ այդ պարագայում արդեն քեզ հետաքրքիր չի, այդտեղ ամբողջը նույնն է, այդտեղ լույսը, այդտեղ ամեն ինչը մենակ լույսը, այդտեղ ամեն ինչը մենակ սեր է։ Թե նույն Քրիստոսը, թե նույն Բուդդան, թե նույն Մահոմեդը, Մահոման, ով եկել այս աշխարհ, իրանք կրոն չեն քարոզել։ Իրանք քարոզել են սերը։
մենակ սերը, մենակ լույսը։ Ամեն մեկը իր բառով, ամեն մեկը իր ձևով, ամեն մեկը ինչ-որ մի դարաշրջանում, բայց բոլորը վերջում հասել են այդտեղ, սերը եւ լույսը։ Այսօրվա ես սկզբից կրկնեցի, այսօրվա սեմինարը կրոնի հետ կապ չունի։ Այսօրվա սեմինարը այդ ոնց որ ցանկացած կրոնի մարդ աշխարում ամեն օր լվացվում է, ամեն օր ատամա լվանում, որտեղ իր ֆիզիկական մակրությունը պետք է պահպանի, կարևոր չի դու ինչ կրոն ունես, դու ատամ պետք է լվանաս։ Նույնը կատարվում է այս ամբողջ գիտության հետ։ Այս ամբողջ տեխնիկաները, այս ամբողջ գործիքները, որ տալիս եմ, դա կրոն չի, դա ուղղակի ձեր ներքին աշխարը մաքուր պահելն է եւ ձեր վիբրացիաները բարձրացնելն է։ Ուրիշ ոչ մի բան։ Ուրեմն, երբ որ դուք պարկեցիք քնելու, շնորհակալություն հայտնեք, կարևոր չի Աստվածնա, Քրիստոսնա, թե ով է, դիեզերքը, դիեզերքին շնորհակալություն հայտնեք։ Ամենակարևորը դա շնորհակալություն, երբ որ հայտնում ես կամ դրական հավաստումներ ես անում, աֆիրմացիաներ, հավաստումներ դրական, ամենակարևորը, որ դու խոսաս եւ շնորհակալություն հայտնես ներկա ժամանակով, ապագայով չլնի։ Շնորհակալություն, որ այսօր ընտիր օր է, ոչ թե շնորհակալություն, որ այսօր լավ օր կունենամ, կլինի, որտեվ ապագան դա անհայտ է, դա ապագա է։ Ուրեմն գիշերը քնելուց առաջ շնորհակալություն եք հայտնում, դուք կտենաք, ինչքան սկսեք այդ շնորհակալությունը հայտնելը, ամեն անգամ պարկելուց ավելի շատ բաներ կդուրս գան ձեզ մեջից, որ ինքներդ ձեզ շնորհակալություն հայտնեք։ Եվ երրորդ ժամանակ ընթացքը, երբ որ դուք կարող եք սկսելու համար ձեր վրա աշխատել, դա առավոտյան։ Ու սա ամենակարևորներից մեկն է, առավոտյան։ Դուք տեղերի մեջ եք, լույսը բացվեց, աչքերը բացեցիք, դուք նոր զարթնել եք, նոր օր է սկսվել։ Ինչի՞ է ամենակարևոր բաներից, վարկյաններից մեկը, նո՞, այդ առավոտվա, առավոտյան զարթնելը, արթնանալը, որտեվ դուք փոխում եք ձեր վիճակը։ Դուք 7-8 ժամ քնելուց հետո քունը դա մի վիճակ է, դուք փոխում եք արթուն վիճակի։ Այդտեղ վարկյաններ կան, երբ որ դուք աչքերը հենց նոր բացեցիք, այդտեղ վարկյաններ են, երբ որ դու այդ փոխում ես, քնելդ զարթնեցիր, այ հենց այդ զարթնելու վարկյանին սկսում ես լսնել քո օրդ այն ամեն ինչով, ինչ որ դու ուզում ես։ Աչքերդ բացել ես, նոր օր է, ինչ ես ուզում այսօր քո կյանքի համար, ուզում ես երջանկություն, ուզում ես առողջություն, ուզում ես դրամ, շնորհակալություն ես հայտնում նորից ներկա ժամանակով։ Շնորհակալ եմ Տերիմ, կամ շնորհակալ եմ Տիեզեր, շնորհակալ եմ Քրիստոսում, ուզում եմ շնորհակալ եմ, որ այսօր իմ օրս ընտիր հոյակապ օրա։ Շնորհակալ եմ, որ այսօր ունեմ քաջ առողջություն, շնորհակալ եմ իմ ծնողների առողջության համար, շնորհակալ եմ, որ այսօր նոր ովքեր որ աշխատում են, ինչ որ ասենք թե կլիենտների բաների հետ են կապված, խոսքի օրինակ, ինչ որ մեկը պետք է առևտուր է անում, քեզ պետք է շատ առևտուր անել, շնորհակալ եմ, որ այսօր ես շատ առևտուր եմ անում, ոչ թե կունենամ կանեմ, այլ անում եմ։ Ու լցնում ես քո օրդ մինչև գետնին ոտքդ կպնի։ Աչքերդ բացեցիր, սկսեցիր քո օրդ լցնել այն ամեն ինչով ու շնորհակալություն հայտնելով, շնորհակալ եմ սրա համար, սրա համար, սրա համար ներկա ժամանակով։ Առավոտյան պրոցեդուրաները իրանք շատ կարևոր են, ինչու՞։ Տեսեք, հիմա ֆիզիկական աշխարհից մի հատ օրենք վերցնենք հոտելները։ Ցանկացած հոտել աշխարհի ցանկացած ծայրում, ցանկացած հոտել, եթե դու վարձես մի հատ հոտել, գնաս այդ հյուրանոցում ապրելու կամ ինչ որ ժամանակ ընթացքում մնալու, ոչ մի հյուրանոց քեզ առավոտյան չի ընդունում։ Հյուրանոցները ընդունում են ժամը 1-ից, 2-ից հետո կամ 3-ից, ժամը 9-ին, 10-ին ոչ մի հյուրանոց չի ընդունում։ Ինչու՞։ Որտեվ առավոտյան հյուրանոցը մաքրվում է։ Առավոտյան գնում են, զուգարաններն են մաքրում, տեղերն են փոխում, խանիլներն են բանանում, լվանում, մաքրում, որ ցերեկվանից, երեկվանից հետո հյուրանոցը ամբողջ օրը աշխատի։ Ու այդ հյուրանոցային համակարգի մեջ գոյություն ունի շաբաթ-կիրակի ազատ օրեր։ Այդ համակարգը ինքը 365 օր առավոտը հյուրանոցը մաքրում են, ամբողջ օրը աշխատում է։ Առավոտը մաքրում են, ամբողջ օրը աշխատում է։ Նույնը կատարվում է ձեր մարմնի հետ։
պատկերացրեք, որ դա ձեր հյուրանոցնա, դուք դրա համար առավոտյան պրոցեդուրաները իրանք շատ կարևոր են։ Դուք առավոտյան ձեր մարմինը, ձեր միտքը լցնում եք նրանով, ինչով որ դուք ուզենում եք ունենալ այդ օրվա ընթացքում։ Մարդկության ամենամեծ սխալներից մեկը եւ սա ամենակարևոր հարցերից մեկն է, որ մարդ իր միտքը միշտ ուղում է եւ մտածում է նրան, ինչը որ չի ուզում, որ իր կյանքում պատահի։ Որտեւ մարդիկ շատ ժամանակ ասում են, ես չեմ ուզում հիվանդանալ։ Ես չեմ ուզում, որ սենց մի բան պատահի։ Արդեն դու քո ուժը տվեցիր ճուզելուն, նեգատիվին։ Հիմա եթե դու չես ուզում հիվանդանալ, դու ինչ ես ուզում։ Ես ուզում եմ առողջ լինել։ Եթե դու չես ուզում, որ անձրև գա, դու ինչ ես ուզում։ Ինչ լավ էլ գիտեք ինչ եք ուզում։ Հասկանում ես։ Բայց մարդ արարածը սովորացրել են նենց, որ մենք միշտ սկզբից մտածում ենք ճուզելը։ Եվ այ չեմ ուզում, եւ այ եսի չլնել, ես մարդը չգա մեր տուն։ Ես ասենք թե էլ այդ չները մեր մեջ շատ է։ Չեմ ուզում, չեմ ուզում, չեմ լնի, եսի չլնի, ենի չլնի, ու տենց դու քեզ լցնում ես այդ չներով ու չեմ կարանալով ու չուզենալով։ Հիմա այս պարագայում արդեն տենեք 3 ժամանակահատված ունեցաք։ Ցնցուղի տակ, քնելուց եւ առավոտյան աչքերը բացելուց լցնելով ձեր օրային ամեն ինչով, ինչ որ ուզում եք։ Մենք շատ լավ գիտենք, որ մարդ արարած ունի նաեւ աուրա։ Դուք լսած կլնեք աուրայի մասին։ Աուրան ինչ է, մենք չենք տեսնում աուրան, բայց աուրան դա մարդու հիմնական աուրան, մոտավորապես մարդու աուրան սա է։ Ձերքերը դու սենց բան ես անում, ձգում ես, սա իմ աուրան է։ Այսինքն ես ապրում եմ իմ աուրայի կենտրոնում։ Իմ աուրան դա իմ տունն է։ Ես ապրում եմ իմ տան մեջ։ Ես ուր գնամ, ես գնում եմ իմ աուրայով, ես առանց իմ աուրայի չեմ կարա գնամ։ Այն ամեն ինչը, ինչ որ դուք խոսում եք, ինչ որ ձեր բերանից դուրս է գալիս, այն ամեն ինչը, ինչ որ ձեր մտքից է դուրս գալիս, մտածում եք, եւ այն ամեն ինչը, ինչ որ դուք անում եք, էներգետիկ եւ վիբրացիոնալ աշխարհում այդ ամբողջ ինֆորմացիան մնում է ձեր իսկ աուրայի մեջ։ Այսինքն, եթե դու կրկնում ես մի անգամ, ասիր, չեմ կարա, ես իմ համար դժվար է։ Այդ իմ համար դժվար է, այդ էներգիան դու թողեցիր քո աուրայի մեջ։ Դու ինչ որ ասեցիր, ես չեմ կարա, մի անգամ ասեցիր, այդ չեմ կարամ մնաց քո մեջ։ Երկրորդ անգամ ասիր, չեմ կարա, այդ չեմ կարամ ավելի ուժեղացավ։ Երրորդ անգամ ասիր, չեմ կարա, չեմ ուզում, չեմ կարա, չեմ ուզում, չեմ ուզում, չեմ կարա, չեմ ուզում, չեմ կարա, մնաց ու դու սկսեցիր տատանվել քո աուրան, տատանվում այդ չեմ-չեմ-չեմ-չեմ-չեմ-չում-չում-չում-չումների վրա։ Ու դու ուր որ գնաս, դու գնում ես արդեն այդ վիբրացիաներով։ Ձեր բոլորի հետ էլ 100% պատահած կլինի։ Դուք մտնում եք ինչ-որ մի տեղ ու այդ տեղը ձեզ անհարմար է զգում, վատ է զգում։ Կամ ինչ-որ մի մարդու հետ խոսում եք, չեք ճանաչում այդ մարդուն, բայց հետը խոսում եք ու այդ մարդը ձեզ վանում է, չեք ուզում հետը խոսալ։ Կամ հակառակը, ինչ որ մեկի հետ խոսում եք ու այդ մարդու հետ ուզում եք էլի շփվել, խոսալ, կամ ինչ որ միտեղ եք մտնում, էսի չլավնա ստեղի, հենց տենց էլ ասում են, չգիտեմ իսպաներենով հանեմ համեն այդ դեպքը, ասում են էսի չլավնա ստեղի աուրան, էս ստեղի։ Այսինքն դուք ոչ թե ֆիզիկական դուք, այլ ձեր ենթագիտակցությունը զգում է այդ մարդու վիբրացիաները։ Եթե ձեր դիմացի մարդը իր աուրայի մեջ ունի շատ նեգատիվ ինֆորմացիա, ձեր ենթագիտակցությունը միանգամից վանում է, բան անում, չի ուզում այդ մարդու կողքը կայնի։ Եթե այդ մարդու վիբրացիաները իրանք բարձր են, իրանք լուսավոր են, իրանք ավելի պայծառ են, դուք ուզում եք այդ մարդու մոտ մոտենալ, շփվել, մտնել, ելնել, հիմա դուք բոլորդ այդտեղ, բոլորդ իրար մեջ մտածեք, կոպիտ ասած աուրաներով, եթե որ դուք իրար դուք ձեր ձեռքերը սենց անեք, դուք արդեն մեկդ մյուսի աուրայի մեջ եք մտած։ Այսինքն հասկանում եք, այսինքն ենթագիտակցորեն ձեզնից բոլորը ենթագիտակցորեն արդեն գիտի կողքինը ով է։ Թեկուզ եւ դուք չգիտեք դա ֆիզիկական մտքով, բայց ներքին աշխարհով դուք արդեն գիտեք, որտեվ դուք իրար մեջ եք։ Այն որ ասում են անձնական տարածք, ինչի են այս նույն հիվանդությունը, որ եկել էր, ես իմ ինչի են միշտ այդ 1 մետր, 2 մետր հեռավոր, այդ դիստանցիան ի՞նչն է, դա անձնական տարածքն է։
Եթե ես իմ ձեռքերը սենց անեմ, մեկն է կողքը ձեռքերը սենց այնի, կայնի, դա կլնի այդ 2 մետրը, որ դու պտի մյուսից հեռու լնես։ Ինչու Հնդկաստանում, ասենք Չինաստանում, Յապոնիայում մարդիկ իրար ձեռով պատչելով բանով չեն բարևում, այլ մի հատ բան են անում, որտեղ իրանք հարգում են իրանց տարածքները։ Հարգում են, չեն մտնում քո տարածքի մեջ։ Իսկ այդ գրկելը, պատչվելը բանը դու արդեն մտնում ես։ Հլա ասենք թե խոսքի օրինակ հարազատներով բաներով ասենք թե հա, բայց ստեղ մենք մտնում ենք եւ ստեղ ում ճանաչես, չճանաչես, գրկում ես ու պատչում ես։ Լավա, չեմ ասում վատա, չեմ ասում չպտի իրար հետ խառնվեք, գրկվեք, պատչվեք։ Դա չի հարցը։ Հարցը նա է, որ դուք ինֆորմացիան ստանաք, իմանաք ում հետ, ո՞նց, ինչ։ Բայց ժամանակա գալիս, երբ որ դուք այնքան եք աշխատում ձեր վրա, որ ձեր աուրան ինքը կարա շատ պինդ լինի, շատ ուժեղ, որ ուղակի ոչ մի բան չի մտնում ձեր մեջ, ոչ մի նեգատիվը արդեն չի կարա ձեր մեջ մտնի, որտեվ դուք այնքան բարձրա ձեր վիբրացիաները, որ ինչ էլ դրսից ինչ նեգատիվ էլ գա, մտնի էլ հանգարցակի ձեր մեջ, ինքը ձեր մարմնին չի հասնում, որտեվ արդեն դեգրադացիայի է ենթարկվում, միջև մտնում է արդեն միանգամից պրտավ, ինքը տրանսֆորմացիայի է ենթարկվում ու ոչնչանում է։ Դրա համար շատ կարևոր է ձեր վրա աշխատելը, դրա համար շատ կարևոր է ինքները ձեր աուրայի վիբրացիաները ավելի բարձրացնել։ Հիմա ես ձեզ բացատրեմ, որ դուք հասկանաք, թե ցածր ու բարձր վիբրացիայի տարբերությունը որն է եւ ինչու, երբ որ քո վիբրացիան բարձր է, քեզ ոչ մի բան չեն կարա անել։ Վերցնենք ֆիզիկական օրինակ։ Մի հատ փոքր վինտիլատոր սեղանի վրա դրած էր, 3 հատ բան ուներ, արագություն։ Դնում էինք ամենացածրի վրա, մեկի վրա, երբ որ թևերը սենց դանդաղ-դանդաղ են ֆռում, պատտվում։ Ես մատս մցնում էի ու կանգնացնում էի, դուք էլ եք, ահա, դու էլ ես արել։ Մատդ մցնում էիր, կանգնացնում էիր, հետո հանում էիր, ինքը պատտվում էր։ Մատդ մցնում էիր, իմ ծնողները ինձ ասում էին, հանի մատդ, որտեվ չէ, կտրվելը չեր կտրվի, բայց մոտորը կարար վառվեր, որտեվ որ չես թույլ տալի, որ շարժվի, կարար մոտորը, բայց դու ինչ ուզեիր, կանայիր անեիր դրա հետ։ Հիմա ստեղ պատկերացրեք մի հատ ինդուստրիալ մեծ, ասենք թե ամենավերջի ուժի վրա աշխատող մի հատ, ասենք դու մատդ չես կարա մցնես, ուղղակի չես կարա մցնես, որտեվ մատդ կկտրի կտանի։ Հիմա մի հատ է պատկերացրեք այն կողմը, ինչ որ մի հատ ինքնաթիռ, որը որ արդեն աշխատանքի մեջ է, իր մոտորները միացրած են, դու ոչ թե մատդ չես կարա մցնես, դու չես կարա մոտիկ գնաս, անգամ չես կարա մոտենաս, դա վիբրացիաների տարբերությունն է։ Եթե քո վիբրացիաները ցածր են, քո հետ ինչ ուզեն կարան անեն։ Քեզ ամեն մի խոսքը կցավացնի, քեզ ուրիշի միտքը կցավացնի, ամեն ինչը քեզ կկպնի մեջդ, կմտնի ինչ կուզի հետդ կանի։ Ինչքան դու քո վիբրացիան բարձրացնում ես, այդքան ավելի հնարավորություն չկա, որ քեզ ինչ-որ դրսից մի բանը վատանի։ Ընդամենը մի բան կա այս աշխարհում, որ կարա ամբողջ ամեն տեղ էլ մտնի։ Այդ ինքնաթիռի մոտորն էլ կապ չունի, այս ամենաբարձր աշխատող բանն էլ կապ չունի, եւ դա ի՞նչն է։ Լույսը դա ամենաբարձր վիբրացիան է։ Լույսը ուր ուզում է մտնում, լույսին ոչ մի բան չի կարա պատահի։ Այսինքն մենք պետք է բարձացնենք եւ հասնենք ամեն անգամ այդ լույսին։ Ես այսօր ուրիշ տեխնիկաներ եկ կտամ ձեզ, որ դուք կարանաք, բացի այդ 3, ասենք թե այդ ընթացքներից, որ նոր ասեցի, կարողանաք ձեր վրա էլի նորից աշխատել եւ բարձրացնել ձեր վիբրացիաները։ Եթե դու մտնում ես փակ տարածք ու դու մտքով կարող ես պատկերացնել, որ քո աուրան այդ փակ տարածքը ինքը բացում է ու ինքը գնում է, այս ամբողջ աշխատանքով դուք ինքներդ աուրան կարելի է մեծացնել։ Սա միջին չափն է աուրայի, բայց աուրան կարելի է մեծացնել, լայնացնել, ընդարձակվել, եւ աուրան կարա ավելի փոքրանա։ Ինչքան փոքրանում է, դա բնականաբար ավելի վատ է, ինչքան մեծանում է, մեծանալով ինչ կտա փոքրանալը բացի հոգևորից, դու ինքդ մտքով դու կարաս աշխատես, որ դու իրան ավելի մեծացնես, ավելի բարձր վիբրացիաներով լցնես եւ ավելի լուսավորես։ Հենց դրա համար է։ Ու հիմա ես ձեզ ուրիշ բաներ էլ կասեմ, որ դուք ամեն անգամ ավելի բարձ հասկանաք։ Հիմա մենք երբ որ խոսանք գույներից, երբ որ հասնենք իրան,
որ քեզ այդքան հետաքրքրում է, դու կտենաք ինչքան հեշտ եւ ինչքան հասարակ բաներ կան, որ մեզ չեն սովորացրել։ Ու երբ որ դուք այսօր այդ գիտությունը ունենաք, ձեռք բերեք ու դուք աշխատեք ձեր տանը, դուք ինքդ շատ կարճ։ Ես ասում եմ, կարևոր չի, եթե ես իմ մոտ այնտեղ Արգենտինայում անհատական դասերին էլ կամ սեմինարներից հետո ես կանայք տղամարդիկ եմ ունեցել, որ ասենք թե 60 տարեկան են, 70 տարեկան են։ Չի նշանակում, եթե դու 60 տարի կամ 70 տարի կամ 50 տարի ապրել ես մի ձևով, քեզ այդքան էլ պետքա, որ դու փոխես քո հոգևորդ։ Իրանք բոլորը շատերը, շատ-շատերը զարմանում էին ու ասում են, ես չեմ կարող պատկերացնել, գլուխս չի մտնում, որ ես 60 տարեկան կին եմ, խոսքի օրինակ, ու ես ընդամենը մի ամսում կամ երկու ամսում կարացել եմ փոխել իմ 60 տարվա մտածելակերպը։ Իսկ էֆեկտները իրանք տեսնում են մի շաբաթից, երկու-երեք օրից, 10 օրից, երկու շաբաթից։ Նենց չի, որ դուք այս ամեն ինչը պետք է անեք ամիսներ ու տարիներ, որ նոր ինչ-որ մի բան զգաք, այլ դուք նախ եւ առաջինը ես ձեզ ասեմ, որ դուք հենց այսօր ստեղից դուրս գալուց դուք արդեն կունենաք մի հատ անցյալ եւ մի հատ ապագա, մի հատ տարբեր բան։ Դուք նույն մտքով ստեղից չեք դուրս գալու այսօր։ Դա ես ձեզ 100% բոլորիդ եմ ասում, որ դուք արդեն ուրիշ ձև կսկսեք մտածել, դուք ուրիշ բաներ կզգաք։ Դա ես 100% կարամ բոլորիդ ասեմ։ Բայց ձեզնից ամեն մեկը ինչքան իր վրա ավելի շատ աշխատի, ինքը ավելի շուտ կտեսնի այն ամեն արդյունքները եւ տարբերությունը, ու հետո ժամանակ կգա, որ դուք սենց հետ կնայեք ու կասեք, «Վայ, ես տենց էի մտածում, ես սենց էի խոսում, ես ինչ ամոթա, հա, ասեք»։ Շատ կներեք, մարդուց բացի, ասենք թե իրերը ուրեն իր ամեն ինչը, ամեն ինչը։ Ամեն ինչը ունի իր օրան։ Դու եթե ծառերին էլ նայես անգամ, նրա համար այդ քիրիլյան մեթոդը օգտագործվում է։ Այդ որ ասենք մատը կդրվելա, նկարանում է Կիրլյանը, այդ Կիրլյան մեթոդը, հենց Կիրլյան մեթոդը աուրան կարդալու մեթոդն է, Կիրլյան մեթոդը։ Ամեն ինչ ունի աուրա, դուք երբ որ անգամ մի օր փորձեք բան արեք տերևները ծառերի, նենց արեք, որ իրանք ընկնեն, ասենք թե տեսնես ծառի տերևը եւ ամպի, հետեւը ամպը։ Դուք կտեսնեք ծառի տերևի կողքը կամ ծառի կողքը աուրա։ Մի հատ բարակ։ Ամեն ինչը, ամեն ինչը, ամեն ինչ։ Ասենք թե մեր հայկական ճարտարապետները հին բան եկեղեցի որ փնվել են, իմացել են։ Այդ քրիլյան մեթոդը չեն կարող ստեղծել։ Այդ աուրան։ Ամեն ինչը, այսինքն մեր եկեղեցիներն էլ հենց հենցնես չեն կառուցվել։ Մեր եկեղեցիները հատուկ տեղեր են կառուցվել։ Մենակ մերը չէ, բայց մերը հիմնականում հատուկ տեղեր են կառուցվել, հատուկ ուղություններ են ունեցել, պատուհանները հատուկ տեղեր են եղել։ Դու ես երբ որ այսօր եթե դուք նայեք ցանկացած հայտնի նկարիչի գործ, Լեոնարդո Դա Վինչին, Միքելանջելնա, ով լինի ցանկացած հայտնի նկարիչի գործ, թեկուս լինի ասենք թե ինչ որ կամ բնանկարակամ ինչ որ ընտանիքակայնած ու ստեղ մի հատ ասենք թե խնձորա դրած, ստեղ ոչ մի բանը հենցնենց դրած չի այդ նկարի վրա։ Մենք իրան նայում ենք ուղղակի ինչպես նկար, բայց եթե այդ նկարում սա դրած է ստեղ ու դրած չի ստեղ, դա ինչ որ իմաստ ունի, որը որ մենք չգիտենք, բայց նկարիչը իմացել է դա։ Այսինքն այն ամեն ինչ ինչ որ ես հիմա ձեզ ասում եմ, այդ ինֆորմացիան միշտ եղել է։ Այդ ինֆորմացիան եղել է դարերով, հազարավոր դարերով եղել է։ Բայց ավելի փագ է եղել։ Այդ ինֆորմացիան ուղակի տվել են բերանից բերան, իմացել են ինչ որ եկեղեցականները, պահել են։ Այսօրվա դրությամբ ես ձեզ ասում եմ, ես 17 տարի է զբաղվում եմ հենց Սենժերմենի, ասենք թե այսօր որ կխոսանք այդ գույների բաների հետ, 17 տարի առաջ Արգենտինայում ես երբ որ առաջի անգամ առաջի գիրքը ունեցա իմ ձեռքում, ես որ ճարեի Սենժերմենի գրքերից, պետք է գնայի հատուկ գրախանութներ, Թակուբիր գրախանութներ, որտեղ որ իր գրքերը կային։ 17 տարի հետո հիմա իմ գալուց առաջ արդեն ցանկացած գրախանութում դու որ մտնեիր, ցանկացած գրախանութ, իր բոլոր սա գրքերը կային։
այսինքն այնտեղ էվոլյուցիան գնաց։ Այսօրվա դրությամբ ես նույն բանը ասում եի, ես մոտավորապես մի 7 տարի առաջ, 8 տարի առաջ, 6 տարի առաջ մտնում էի ռուսական էջերի մեջ, փնտրում էի ինֆորմացիա ինչ որ ռուսական էջերի մեջ, ասենք թե այս ամեն ինչից, որ իսպաներեն չլներ, ռուսերեն լիներ, ու կար շատ քիչ ինֆորմացիա, կար, բայց շատ քիչ։ Բայց ես վերջի 2-3-4 տարվա ընթացքում ռուսական էջերում ինֆորմացիան ահավոր աշատացել։ Շատ-շատ մեդիտացիաներ կան, շատ-շատ ահավոր։ Իսկ հայկական էջերը ես փնտրում եմ, մանեմ գալիս, հայկական էջերում ոչ մի բան չկա։ Դա էվոլյուցիան է։ Կամաց-կամաց ամեն ինչը առաջ է գնում։ Ես այսօրվա դրությամբ հիշում եմ, նայեք հենց ֆիզիկական աշխարհի էվոլյուցիա էլեմենտար բանը։ Ես երեխայ էի, ինչ իմանամ, 40 տարի առաջ կինոներ էի նայում, ասենք, թե նայում էի ամերիկական կինոները, որ դուրս էին գալիս, ասենք, թե սուպերմարկետից, ոյն իրանց փայտի տոպրակներով են, որ sense չունեն բռնիչներ, փայտի տոպրակներով։ Ես երեխավախտ մտածում էի, ասում էի, ինչ անհարմար է, էլի։ Ինչին է տոպրակներով մարդիկ դուրս գալիս ընդեղից։ Խիտ տոպրակ չունեն հասարակ։ Հետո Արգենտինայում խոսքի օրինակ սկսեցի, մեծացա այս ամենով, զբաղվեցի ստեղից 17-10 տարի առաջ, 12 տարի առաջ մոտավորապես Արգենտինայում սկսեցին խանութներից հանել այդ տոպրակները։ Ու սկսեցին էկոլոգիկ տոպրակներ մցնել։ Այսինքն Արգենտինայում այսօրվա դրությամբ ցելոֆանի տոպրակներ գոյություն չունեն։ 1000-ից 1 թաքուբիր։ Հիմնականում իրանք էկոլոգիկ, ասինքն տոպրակներ են, որոնք որ հիմա ստեղ Հայաստանում էլ մեկ ու մեջ կա, բայց ստեղ մտնում ես հլվոր խանութներում կան այդ տոպրակները։ Դուք հլա էվոլյուցիան նայեք, Ամերիկան 40 տարի առաջ, այդ մի հատ էլեմենտար օրինակը, 40 տարի առաջ իրանք արդեն օգտագործում էին այդ էկոլոգիկ տոպրակները, Արգենտինան արդեն 10-քանի տարի է օգտագործում, Հայաստանը կամաց-կամաց նոր է սկսում, կամաց-կամաց։ Հասկանում եք, ամեն ինչը ունի ամեն երկիր, իսկ երկիրներ կան, որ հլա դրա մասին չեն էլ մտածում, որտեղ իրանց խնդիրները ուրիշ են, իրանք հլա այդ տոպրակի խնդրին չեն հասել։ Հասկանում եք, որ հլա երկիրներ կան, որ այդ տոպրակի հարցը իրանք չի հետաքրքրում, որտեղ իրանք ուտելիք չունեն։ Իրանց հարցը այսօրվա դրությամբ պետք է կարանալ ապրել, ինչ որ մի բան ճարեն ուտեն։ Երկիրներ կան, որ ջուր չունեն խմելու, ջուր չկա խմելու։ Այսինքն էվոլյուցիա, դուք պետք է մի հատ աստուն այնքան գոհ ու երջանիկ լինեք, որ ծնվել եք մի հատ նենց երկրում, որ լույս ունի, որ ջուր կա գոնե, որ գլխներիդ վերևը գոնե մի հատ, ասենք թե մարդ դա չի տենում, այն ինչ որ ունի, չի տենում հիմնականում։ Ուզում ավելի շատը, ուզում աստանա, այն ինչ որ չունի, բայց դուք կյանքում մի անգամ գոնե շնորհակալություն հայտնել եք ձեր կարավաթին, որ մեջը քնում է, կարավաթին սեղանի շնորհակալություն հայտնել ես, որ նստում ես կողքահաց ես ուտում։ Քո շորերին շնորհակալություն հայտնել ես, որ հագնում ես։ Նենց էլեմենտար հասարակ բաներ կան, որ մենք շնորհակալություն չենք հայտնում ուղակի։ Ունենք, դա մեր համար ծնվել ենք, ունենք բրց, էլ ինչ շնորհակալություն հայտնել, բնական բան է։ Այ երբ որ դու սկսում ես կապնվել այդ ամեն ինչի հետ, երբ որ դու սկսում ես ամեն ինչից շնորհակալություն հայտնել, շատ շնորհակալ եմ ես, որ կա սա, ուտելիքն է, սեղանն է, այս աթոռը, այս ամեն ինչը մեզ ծառայում է, այս սեղանը ծառայում է, այս աթոռը, այդ աթոռները ձեզ ծառայում են։ Եթե այդ աթոռները չեղան, դուք վրան չեք կարող նստել։ Իսկ մտածել ես մի աշնորակալություն հայտնել։ Ոչ, բայց հետո կամաց կամաց դու երբ որ սկսում ես մտնել գիտակցության, այն ինչ որ մեզ սովորացրել են դպրոցում, որ գոյություն ունեն շնչավոր եւ անշուրջ առարկաներ, դա սխալ է, դա սուտ է։ Անշուրջ առարկա գոյություն չունի, որտեղ ամեն ինչը բաղկացած է ատոմներից, մոլեկուլաներից, ցանկացած է սեղաններ։ Ուղղակի իրանք առաջի հերթին տարբեր վիբրացիաներ են, ավելի ցածր են, ավելի բարձր են, որ մենք չենք տոնում։ Դու մի հատ հիմա ստեղ բան դնես միկրոսկոպով, նայես, դու ստեղ կյանք կտենաս, շարժում կտեսնես, շարժվում են, իրանք կյանք են, իրանք լույս են, դրան մենք հիմա կհասնենք, հիմա ես քեզ կհասնեմ, հենց դրան էլ կհասնեմ։ Սկսենք դրանից, այդքան որ հարցը տվեցիր, էլեմենտար ֆիզիկական օրենքից, որ դուք հասկանաք, թե դուք ով եք, ինչ կա ձեր մեջ։ Պատկերացրեք, որ ամեն մեկը ձեզնից
ձեր տանը կունենա, ասենք թե մի տոպրակ բրինձ։ Այդ բրինձը կարա ձեր տանը մնա մի տարի, երկու տարի, 10 տարի, 20 տարի։ Դու կարաք այդ բրինձը չօգտագործեք, բայց այդ բրինձի տոպրակը կարա մնա այդ ձեր տանը, ասենք թե մի 10 տարի կամ պահեստներում, ինչքան պահաստ կա։ Ինչ որ մի պահեստում այդ բրինձը կարող է 20 տարի մնացած լինի, ինչ որ մի պահեստում կարող է որթել ընկած լինի։ Որթել է անցել այդ բրինձը։ Այդ որթ ընկած բրինձի տոպրակից ես վերցնեմ մի հատ բրինձի հատիկ։ Դնեմ հողի մեջ։ 20 տարի հետո բրեն ջուր լցնեմ։ Արև, օդ, ջուր։ Այդ բրինձը ծիլ կտա։ Այսինքն կարևոր չէ այդ բրինձը 20 տարի ա մնացել, 50 տարի ա մնացել։ Դու երբ որ ինչ որ ֆիզիկական աշխարհում մի հատ գործարք, մի հատ բան անես, արարողություն, մի հատ բան կատարես, ասես վերցնես հատիկը, դնես հողի մեջ։ Իրան հետևես, ինքը ծիլ ա տալիս։ Կարևոր չի քանի տարի։ Այսինքն կյանքը բրինձի մեջ ինքը կա։ Ինքը միշտ էլ եղել ա ու կա։ Եթե դու բան չանես, այդ կյանքը տենց կարա մի 100 տարի էլ մնա։ Ինչքան դուք այս ծաղիկների խանութները որ մտնես, ինչքան սերմեր կան։ Այդ սերմերը այնտեղ կախած մնացած են, միչև ինչ որ մեկը գա, առնի ու այդ սերմը ցանի։ Ամեն սերմ իր մեջ ինքը արդեն գիտի, թե ինքը ինչ է։ Դու չես կարա խնձորի կորից ցանես ու տանձի ծառ դուրս գա։ Այսինքն ամեն սերմ ինքը իր մեջ արդեն գիտի, ունի այդ ինֆորմացիան, ինքը ծաղիկա, ինքը ծառա, ինքը միրգ տալու է, չի տալու, ինչա։ Հիմա դուք պատկերացրեք, որ ձեր մարմինը մի տոպրակ բրինձ է։ Ու որ ձեր մարմնի մեջ կան միլիարդավոր բրինձի հատիկներ, այսինքն ատոմներ, մոլեկուլաներ, որոնք որ քնած են, իրանք կան։ Որոշները աշխատում են, որոշները բան, բայց հիմնական ընթացքում իրանք քնած են։ Ընդհանուր, եթե ֆիզիկական աշխարհում դուք այդ բրինձը վերցրեցիք ու դրեցիք, ինչ որ ֆիզիկական գործողություն կատարեցիք, վերցրեցիք, դրեցիք հողի մեջ, եւ ինքը աճեց, հոգեվոր աշխարհում դա շատ ավելի հեշտ է, շատ ավելի հեշտ է։ Հոգեվոր աշխարհում ընդամենը մի բան ակես պետք, որ դու այդ գործողությունը կարանաս կատարես։ Դա քո ուշադրությունն է, ուշադրությունը։ Դուք հիմա պատկերացրեք, որ ձեր մեջ կա միլիարդավոր տենց բջիջներ, որոնք որ քնած են։ Այսօրվանից դուք խոսքի քնելուց կամ նստած եք աշխատանքի տեղը, կամ ինչ-որ ժամանակ ման ես գալիս կամ նստած, այսօրվանից մտովի մի հատ աչքերդ երկու վայրկյանով փակեք ու գնացեք ձեր մեջ ու պատկերացրեք, ոնց են ձեր մեջի այդ բջիջները սկսվում լուսավորվել, վառվել։ Ամեն անգամ, երբ որ մենք արդեն բաներն են գիտնականները, դա արդեն շատ վաղուց հաստատված բան է, որ ատոմի կենտրոնը, հենց կենտրոնը դա լույս է, կենտրոնը դա լույս է, միջուկը դա լույս է, դա արդեն հաստատված բանա շատ երկար տարիներ։ Ամեն անգամ, ինչքան դուք նեգատիվ բան եք մտածում, խոսում, ասում, դուք այդ լույսը սկսում եք ամեն անգամ ավելի շատ փագել, կոպիտ ասած, ասենք թե ոնց որ ամպերը արևին փագում են։ Փագում եք, բայց դուք այդ լույսը չեք կարա հանգցնել, չեք կարա վերացնել, այդ լույսը ինքը կա, միշտ կա, դուք իրան հա կարաք փագեք։ Ամեն անգամ սրանից հետո, երբ որ դուք մտքով գնաք այդ լույսի մեջ, վրա, դա մի հատ ուրիշ օրենքա տիեզերային, որը որ ասում է, այնտեղ, որտեղ որ գտնվում է քո միտքդ, վարկյանական ստեղծվում է էներգիա։ Վարկյանական միտքդ, ես հիմա քեզ ասեմ, մտածի քո ձախ ոտքի բութ մատի մասին, դու հենց մտովի գնացիր ձախ ոտքի բութ մատին, դու այնտեղ էներգիա ստեղծեցիր արդեն։ Դա մի հատ օրենքա, ուր որ ինչի մասին մտածում ես, դու միանգամից դրան էներգիա ես տալիս։ Այսինքն կյանք ես տալիս։ Կյանք ես տալիս։ Հիմա երբ որ դու ամեն անգամ մտածես, մտովի աչքերդ փակես ու տեսնես, մտածես, զգաս, ոնց է այդ լույսը մեջդ քո, այդ միլիոնավոր լույսերը, ամեն անգամ որ քո միտքդ գնում է այդ լույսին, դու ինչ ես անում, իրան էներգիա ես տալի, կյանք ես տալի։ Այդ լույսը սկսում է իր վիբրացիան մի փոքր բարձրացնել,
Ինչու՞, որտեվ ունի քո միտքը, դու իրան տվեցիր էներգիա։ Ինչքան շատ ես դու այդ պրակտիկան անում, այդ լույսի էներգիան ինքը ավելի շատ է վիբրացիան բարձրանում, ինքը սկսում է տատանվել ավելի ուժեղ։ Այդ տատանումը այդ բոլոր ամպերը, բաները, ասենք թե որ իրադիմացը կա, հենց այդ տատանումը կամաց-կամաց սկսում է հեռացնել այդ ամեն ինչը, սկսում է ճանապարհը բացել։ Հասկանում եք։ Ու դու ինչքան շատ ես անում այդ պրակտիկան, դու ինչքան պատկերացնում ես, որ քո մեջ այդ ամեն լույսերը բացվում են, լուսավորվում են, որ ասում են, այս մարդը լուսավորվեց, Քրիստոսը լուսավորվեց։ Առաջ իմ համար այդ լսել այդ բառը, լուսավորվել բառը այնքան բան բառեր էլի, լուսավորվել։ Այսօրվա դրությամբ ես հասկանում եմ, որ դա բարի բուն իմաստով է։ Քրիստոսը ինչ արեց, ինքը արթնացրեց իր բոլոր մեջի լույսերը, ու այդ լույսը վաղտ է գալի, ժամանակ է գալի, երբ որ ֆիզիկական աչքով դու կարողանում ես այդ լույսը տեսնել։ Այդ լույսի վիբրացիան այնքան է բարձրանում, այդ նույն աուրան է, որ ինչու են բոլոր սուրբերին, բաներին, ասենք թե ոսկեգույն լուսապսակներով բաներով անում, որտեվ մարդիկ դա տեսել են։ Այդ սուրբերը այնքան ուժեղ է իրանց էներգետիկան եղել, այնքան բարձր է եղել, որ մարդը իր ֆիզիկական աչքով տեսել է այդ լույսը, դրա համար նկարների բաների մեջ իրանց այդ պսակն են անում։ Ես այս նույն, տեսեք հենա մարդու միտքը ինչքան բան է, չէ, ինչքան ուժեղ է։ Ես այս նույն սեմինարը տվել էի, ասենք թե մի 6 տարի առաջ, 5 տարի առաջ տալիս էի, ու ես միջև պատմում էի ես նույն բանը, նույն ձևով, ասենք թե մոտավորապես գալիս էի, մեջից մի հատ տղա էր, մեկ է սենց արեց, ասում է՝ դու միջև խոսում ես, ես քեզ լսում եմ քո խոսալու ընթացքը, ու ես պատկերացնում եմ, որ ես ցնցուղի տակ լողանում եմ, ու այդ ցնցուղի կաթիլները, ջուրը, որ ընկնում է իմ մեջ, ամեն կաթիլը ընկնում է այդ լույսի այդ բանի վրա ու պայթացնում է ու հանում է այդ իր սև բաները, ասում է՝ ես կարա՞ մտենց աշխատեմ։ Ասում եմ՝ ո՞նց չես կարա։ Հələ տեսեք մարդու միտքը, ես միջև խոսում եի, ինքը ինչ պատկերացրեց։ Դուք ձեր մեջ ինձ մի հատ մեծ ուժ ունեք, որ դուք ինքներդ չեք պատկերացնում, ու ամեն անգամ դուք ավելի այդ ուժի հետ կկարանաք կապը հաստատել։ Մի խոսքով, ամեն անգամ դուք պատկերացրեք, կարևոր չի, դուք դա տեսնում եք ներքին հայացքով, չեք տեսնում։ Մեզ սովորացրել են, որ գոյություն ունի 5 հատ ֆիզիկական զգայարաններ, ու մարդը ամեն ինչ ինչ որ տեսնում է մարդ արարած, մտածում է, որ այդ որտեղ որ պրծնում են մեր 5 ֆիզիկական զգայարանները, այդ աշխարհը պրծան վերջանում է։ Ոչ։ 5 ֆիզիկական զգայարանները դա կյանքի եւ աշխարհի այսինքն մի հատ փոքր մաս է, շատ փոքր մաս է։ Գոյություն ունեն հոգևոր զգայարաններ, որ մենք բոլորս մեր մեջ ունենք։ Ներքին տեսողությունը, ներքին լսողությունը, հոտառությունը, համը, ամեն ինչը ու շատ ավելի շատ ուրիշ զգայարաններ, որ ամեն անգամ այս պրակտիկաները ինչքան դուք անեք, այդ զգայարանները սկսում են բացվել։ Դուք ուղղակի սկսում եք տեսնել, ձեր աչքերը փակ, սկսում եք գույներ տենալ, հոտեր զգալ։ Այն մարդիկ, ովքեր մեդիտացիա են անում, յոգայի հետ առնչվում են, բան են անում, ես անգամ այսօր չգիտեմ ժամանակ կլինի թե չէ, եթե ժամանակ եղավ, վերջում մի 10 րոպե փոքր մի հատ կարամ մեդիտացիա անեմ, ու ես համոզված եմ, որ գոնե մի քանի հոգին գոնե հաստատ կտեսնեն, կզգան էներգիան, կտեսնեն գույն կամ ինչ որ մի բան։ Դուք ինչքան ձեր վրա աշխատեք, դուք այդքան արտնացնում եք այն ներքին ամբողջ բոլոր զգայարանները, ու այս ամբողջ աշխարհը դուք տերում եք լրիվ ուրիշ ձևով։ Հիմա շարունակենք եւ անցնենք մեր սիրելի Սեն Ժերմենին։ Սկսենք էլի էլեմենտար հասարակ բաներից։ Ամեն ինչը դա ցիկլ է, պիրի ցիկլ հայերեն, էլի ցիկլ երևի։ Ցիկլ է աշխարհը։ Ամեն ինչը, օրերը, ժամերը, շաբաթները, կիրակի, երկու շաբթի, շաբաթ, 7 օր անցավ, էլի նույն օրն է գալի։ Զոդիակը, ասենք թե 12 ամիսը 1 կրկնվում է նույն նշանը։ Եթե գնանք մի փոքր ավելի մեծ ցիկլի, դա չինական հորոսկոպն է, ասենք թե, որտեղ այնտեղ ամեն մի նշանը մի տարի է տևում։ Եթե հասարակում տևում է մի ամիս, չինականում այս տարին խոսքի ասենք թե սպիտակ այրուտի տարին է։ Այդ տարին տևում է մի տարի, ու այլ այրուտը նոր կգա 12 տարի հետո, ոչ թե 12 ամիս հետո։ Հասկանում եք, այդ այս ցիկլերը տենց մեծանում են ամեն անգամ։
Հələ տեսեք, ժամը փոքր, օրերը, ամիսները, տարիները, սենց մեծանում է։ Մարդկության էպոխաների, էրաների մեջ գոյություն ունի դա ամենամեծ ցիկլներից մեկն է, որտեղ որ գոյություն ունեն 7 հատ տիեզերային ճառագայթներ, իրանց ասում են տիեզերային ճառագայթ կամ տիեզերային կրակ։ Ամեն մի ճառագայթի ժամանակաընթացքը 2000 տարի է։ 2000 տարի։ Այսինքն 2000 տարի առաջի ճառագայթն է, 2000 տարի երկրորդ ճառագայթն է, 2000 տարի։ Մի հատ լրիվ այսենց բանը, պտույտը, ինքը 14000 տարի է մարդկանց, ասենք թե մեծ անիվը։ Մեր համար 14000 տարին դա 14000 տարի։ Բայց եթե դու նայում ես այդ միլիոնավոր մարդկությունները, որ անցել են այդ հազարավոր ու միլիոն, այդ դրա մեջ 14000 տարին դա հեչ բան է, էլի 14000 տարի, 14000 տարի։ Ամեն մի ճառագայթը պատկանում է շաբաթվա մի օրին։ Ամեն մի ճառագայթը, ինչ են ճառագայթները, նախ եւ առաջինը խոսենք տիեզերային ճառագայթներից։ Ֆիզիկական աշխարհ, էլի բերենք ֆիզիկական օրինակ։ Մենք բոլորը շատ լավ գիտենք, որ գոյություն ունի արև։ Մենք բոլորը շատ լավ գիտենք, որ արևը ունի ճառագայթ։ Նոր ես ասեցի, տեսնենք այդ ճառագայթները, թե չտեսնենք այդ ճառագայթները, մենք գիտենք, որ ճառագայթը կա։ Այսինքն մարդկանց ինքնույն, բայց մեկ է, արեգակ։ Ինչքան է եղել, որ մեզնից բոլորը օթում ամպերի մեջ արևի ճառագայթները տեսել են, կամ պատուանից են ճառագայթը մտնում, դու ճառագայթը տեսնում ես, դու գիտես որ կա։ Շատ լավ, էլեմենտար եւ հասարակ երեք բանը ինչա տալիս մեզ արևի ճառագայթը։ Տալիս է լույս, տաքություն եւ էներգիա, այդ երեք հասարակ բաները։ Այդ երեք հասարակ բաները վերցնենք։ Արդեն մենք ֆիզիկական աշխարհում գիտենք, որ գոյություն ունի արև, գոյություն ունի ճառագայթ, այդ ճառագայթի հատկությունները՝ լույսն է, ջերմությունը եւ բանը, ասենք թե էներգիան։ Հիմա տիեզերային ճառագայթները նույն ձևի իրանք աստվածային, իրանք ճառագայթներ են, որոնք որ գոյություն ունեն այս վարկյանին, հենց հիմա իրանք կան, իրանք միշտ կան։ Օթի մեջ միշտ գնում գալիս են, կան ոնց որ արևի ճառագայթները։ Ամեն մի ճառագայթ այդ 7 ճառագայթներից իր մեջ պարունակում է Աստծո ամեն հատկություն։ Սերը, ուժը, պաշտպանությունը, լուսավորությունը, ինչ իմանամ, առողջությունը, ամեն ինչը, բայց ամեն մի ճառագայթը ավելի ուժեղ աշխատում է մի 4-5 հատկության վրա։ Հասկանալի է, ամեն մի գույնը, ամեն մի ճառագայթ ունի իր գույնը, ու ամեն մի ճառագայթը, բացի նրանից, որ ինքը իր մեջ ունի բոլոր հատկությունները աստվածային, ամեն մի ճառագայթը իր մեջ ունի որոշ հատկությունները շատ ավելի ուժեղ արտահայտված։ Ամեն մի ճառագայթ ունի իր հրեշտակապետին, դրա համար ստեղ ես վերել եմ հրեշտակապետները։ Մենք անգամ մենք մեր եկեղեցում էլ բոլորս է գիտենք, որ գոյություն ունեն, չգիտեմ, հավատում են, չեն հավատում։ Այն ամեն ինչը, ինչ որ դուք այսօր լսելու եք, հավատակ, չհավատակ, դա չի նշանակում, որ գոյություն չունի։ Դա գոյություն ունի, դա կա։ Հիմա ով կհավատա, կհավատա, ավելի ուշ կտա իր հավատքով եւ դա կբերի իր կյանք, ով չէ կշարունակի իր կյանքը, ոնց որ գոյություն ունի։ Ամեն մի ճառագայթը գոյություն ունի իր հրեշտակապետին և իրա համբարձյալ ուսուցչին։ Ովքեր են համբարձյալ ուսուցիչները։ Համբարձյալ ուսուցիչները դա մարդիկ են, որոնք որ ինչ որ ժամանակ տարբեր ռեինկարնացիաներում ապրել են, ինչ որ ժամանակներում, ինչ որ երկրներում, ամենահայտնին դա ասենք Քրիստոսն է։ Քրիստոսը ֆիզիկապես 2000 տարի առաջ եղել է որպես ֆիզիկական մարդ, հետո ինքը համբարձվել է, այսօրվա դրությամբ ինքը համբարձյալ ուսուցիչ է, որը որ գոյություն ունի, բայց իրանք բոլորը այնքան բարձր վիբրացիայի վրա են, այսինքն նա չի որ Սենժերմենը կամ Քրիստոսը կամ հրեշտակները գոյություն չունեն, ուղղակի իրանք այնքան բարձր վիբրացիայի վրա են այսօրվա դրությամբ, որ մենք չենք կարող իրանց հետ մտնել կոնտակտի մեջ, միջև դու այնքան դու ինքդ քո վրա աշխատես, այնքան բարձացնես, որ դու արդեն ինչ որ ավելի հեշտ կարողանաս
մտնել այդ կոնտակտի մեջ։ Այսինքն, համբարձյալ ուսուցիչները դրանք տարբեր մարդիկ են, որոնք որ տարբեր բաներում ապրել են ժամանակա։ Մուհամմեդի համար ասել։ Ինչ իմաստով։ Որպես համբարձյալ։ Այո։ Որնա տարբերությունը։ Նույն համբարձյալ ուսուցիչա ինքը։ Համբարձյալ ուսուցիչա։ Բոլորն էլ համբարձյալ ուսուցիչներ են։ Ցանկացած համբարձյալ ուսուցիչ, ցանկացած հրեշտակապետ ինքը իր ֆիզիկական մարմնով կարա հայտնվի քո դեմը հենց հիմա։ Այդ քոզը հիմա ուզելը նախ եւ առաջինը դա քո աշխատանքից է կախված, նախ եւ երկրորդը դա կախված է քո աուրայի մակրությունից, նախ եւ երրորդը դա կախված է թե ինքը դա քո ուզելով չի։ Այնուամենայնիվ հակվածը որևէ լույսի տեսքով։ Իրանք լույս են, էներգիա, յա լույսա, բայց իրանք կարան այսինքն ֆիզիկական քո դիմաց արջև գան, ֆիզիկական մարմին ստանան գան դիմացը ֆիզիկական մարդու պես։ Հրեշտակները, հրեշտակապետերը իրանք կարան առաջա քո արջև գան լույսի, շողի համարների։ Սա շատ շատ միատ մեծ, դու հիմա միատ մտար միատ, եթե ես սկսեմ խոսալ հրեշտակների եւ հրեշտակապետերի մասին, դա կլինի միատ երկու ժամանակ ուրիշ սեմինար։ Ես հիմա այսինքն իրանք թվերի միջոցով են առաջանում։ Դու կարող ես միշտ գնաս ինչ որ ժամը, խոսքի ժամիդ նայես, ինքը միշտ նույն ժամը տենաս, 12:15, 10 կամ ինչ որ ավտոմեքենայի համարա կամ ու այդ համարը քեզ կանչում է, ինչ որ ուշադրություն է գրավում այդ համարը։ Դրանք հրաշ հոտի համի ամեն ինչի։ Ուղղակի ես հիմա չեմ ուզում խորանալ դրա մեջ, որտեվ կրկնում եմ, որ շատ ավելի բան կլնել, ես երկու ժամում չենք բրծնի 100%։ Սա նենց այնքան թեմա է, ես այսօր ձեզ ուզում եմ գոնե տալ այն մինիմալ հասարակ բաները, որտեվ եթե մյուս անգամ ես գամ մի հատ ուրիշ թեմայով, դուք արդեն պատրաստ կլնեք, եթե աշխատեք ձեր վրա, դուք ձեր միտքը արդեն պատրաստ կլինի մի փոքր ավելի շատ հասկանալ դա, որտեվ դուք արդեն 100%-ով եթե աշխատեք, ինչ որ բաներ կսկսեք ապրել։ Ես դեզ ասեմ, ես շատ բաներ ես աշխարում կամ որ չի կարելի, չեմ կարա բացատրեմ, հնարավոր չի բացատրել, դու պետք է ապրես։ Մի հատ կին, ինչքան էլ որ քեզ բացատրի, ինչ ա զգացվում երեխա ունենալուց, աշխարի ամենալավ բժիշկը, որ ամեն օր երեխայի է ընդունում, ասենք թե, ինքը երբեք չի իմանա, թե ինչ են զգում կանայք, երբ որ երեխա են ունենում։ Ինչքան էլ ինֆորմացիա ունեն այդ բժիշկը, ուրիշ կին, որը որ երեխա չի ունեցել, բայց կին ա, երբեք չի իմանա, երբեք չի հասկանա, թե ինչ ա երեխա ունենալը, ինչքան է բացատրես։ Բայց երկու կին, երբ որ երկուսն էլ երեխա են ունեցել, իրանք իրար հետ որ խոսան, իրանք իրար շատ լավ կհասկանան։ Ամեն մեկը իր ձևով է ապրել, բայց իրանք ապրել են դա։ Երբ որ դու ապրում ես, այն ինչ որ անում ես, հասկանում ես, դու հիմա ինձնից մեկ-մեկ հարցեր, դու չէ, ընդհանրապես մեկ-մեկ ինձնից պատասխաններ են ուզում, ու ես միշտ ասում եմ, առաջի դասարանի երեխային, եթե բարձրագույն կրթության դասախոսը փորձի բացատրել ինչ որ մի հատ առարկա, որ անցնում են ինստիտուտում, առաջի դասարանի երեխան դա չի հասկանա, որտեվ ինքը ունի իր ճանապարհը, ինքը պատրաստ չի դրան հասկանալու։ Այսինքն դասախոսը կծախսի իր էներգիան, իր ժամանակը, իսկ այս երեխան դա չի հասկանա, որտեվ այդ երեխան ժամանակ ունի անցնելու, որ հասկանալու։ Հիմա դու ինձ հարց ես տալի, ես քեզ ինչ էլ ասեմ, դու ինչ որ չափով կհասկանաս, բայց հիմա դա չի ժամանակը։ ցանկացած մարդ կարա դառնա համբարձյալ ուսուցիչ։ Հիմա ես ձեզ բացատրեմ, որ հասկանաք այդ համբարձյալ ուսուցիչների բանն է։ Նայ։
2000 տարի առաջ ես հիմա դրա մասին եմ հենց խոսալու, բայց մի հատ մի փոքր առաջ դամ 2000 տարի Քրիստո առաջ Քրիստոսը եկավ ոնց որ հասարակ մարդ։ Ինքը հասարակ մահ կանացու էր, կահացու էր, ապրելա կյանքում, հետո ինքը դարելա համբարձյալ ուսուցիչ։ Համբարձյալ ուսուցիչները, հիմա մենք այսօր կխոսանք 7 հատի մասին, որտեղ իրանք 7 հատ ճարագայթներ են ու ամեն մեկը ունի իր համբարձյալ ուսուցիչներին։ Բայց համբարձյալ ուսուցիչները իրանք ոնց որ դպրոցի հասարակ ուսուցիչները։ Այսինքն ֆիզիկական դպրոցում հասարակ ուսուցիչը վաղը միշտ որ ուզեց կարողա դառնա դպրոցի, ասենք թե, տնորենը։ Հետո ժամանակ անցնի այդ դպրոցի տնորենը կարա դառնա խոսքի օրինակ Հայաստանի տարբեր Երևանի դպրոցների ավելի բարձր, հետո զարգանա ու դառնա ամբողջ Հայաստանի նախագահան, ասենք թե, հասկանում եք, իրանք գնալով աճում են։ Նույնը դա կատարվում է համբարձյալ ուսուցիչների մասին։ Իրանք էլ դարեր իրանցը բնականը ավելի այդ ցիկլները ավելի բարձ երկար են տևում, բայց իրանք ինչ որ դարեր հետո, տարիներ հետո բաներ, իրանք էլ են փորձվում, մեկը բարձրանում է, հիմա կոպիտ ասած կարելի ասել, կոպիտ ասած ոնց որ Քրիստոսը այսօրվա դրությամբ լինի տնորենը, խոսքի օրինակ։ Բայց Քրիստոսից հետո կան շատ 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 ուրիշ համբարձյալ ուսուցիչներ ու ցանկացած մարդ իր վրա աշխատելով կարա դառնա համբարձյալ ուսուցիչ, ցանկացած մարդ, կին եւ տղամարդ։ Բայց գիտեմ ժողովուրդ ջան, ես գիտեմ, բայց եթե ես հիմա ես որտեվ սա մենակ էս ինչ որ հիմա ես ձեզ ասում եմ, դա մոտավորապես երևի 40 րոպե էլ կես ժամ էլ սա է բանանել։ Ես ձեզ հիմա կտամ, այ հիմա գրելու մոմենտն է, Վարդյանն է գալիս, ես ձեզ կտամ մի հատ 10 րոպե վերցնենք, 15 րոպե գրենք, թե ամեն մի ճարագայթը որ օրվան է պատկանում, ով է ուսուցիչը, ով է այդ ճարագայթի հրեշտակապետը եւ ինչ ունակություններ ունի այդ ճարագայթը, ու ես ձեզ հետո կսովորացնեմ աշխատել այդ գույներով, որտեվ այդ գույներով աշխատելը ու դրա վրա կվերջացնենք, որտեվ այդ գույներով աշխատելը ինքը ուղղակի վարկյանական, եթե դուք աշխատեք, դա հրաշք է, դուք ինքներդ ձեր աուրան էլ, ձեր միտքն էլ, ձեր ամեն ինչը վարկյանական, ու դուք դրանով կարաք աշխատեք ոչ թե մենակ ձեր հետ, այլ կարաք աշխատեք ձեր ընտանիքի հետ, ընկերների հետ եւ ում հետ որ ուզեք, աշխարի որտեղ։ Մոտավորապես։ Ուրեմն սկսենք գրելը։ Առաջի ճարագայթը դա կապույտն է, կիրակի օրվանից է սկսվում։ Քանի որ իմը սախ ամբողջը իսպաներեն է, ես տեղ հայերեն վերել եմ մի փոքր, որ ուրեմն հրեշտակապետ Միքայել, հրեշտակապետը Միքայել պետք է գրել անունները, որտեվ ըստ իրանց հետո պետք է մենք հրճակենք, աշխատենք գույների հետ։ Եվ համբարձյալ ուսուցիչ էլ Մոյրա, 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 էլ Մոյրա, Մոյրա, էլ է շշաձև էլ ու առանձին էլ ու առանձին Մոյրա, Մոյրա, կիրակի օրն է դա, առաջինը դա կիրակին է, ունակությունները, հատկությունները, գույնի հատկությունները, ուժ, պաշտպանություն, հավատք, Աստծո կամք եւ անվտանգություն, ուժ, պաշտպանություն, հավատք, Աստծո կամք եւ անվտանգություն։ Երկրորդը, երկու շաբթի ոսկեգույն, հրեշտակապետ Ջո Ֆի Էլ, Ջո Ֆի Էլ, իրա բոլորը իրար հետ, Ջո Ֆի Էլ, Ջո Ֆի Էլ, համբարձյալ ուսուցիչ Կոնֆուցիոս։ Տեսեք, օրինակ Կոնֆուցիոսը բոլորս է ճանաչում ենք, Քրիստոսի 500 տարի առաջ եղել է չինական փիլիսոփա։ Այո, հենց ինքնա։ Ուզում եմ ասեմ, տեսեք, որ էստեղ էլ մի հատ ուրիշ օրինակ։ Ահա, ծանոթ էլ ունեցակ, տեսակ։ Հատկությունները, ոսկեգույնի հատկությունները, իմաստություն, լուսավորություն եւ աստվածային բանականություն։
Գույներով դուք ամեն հետո ես այնքան հետաքրքիր է շոր հակնելուց, գույները օգտագործելուց, դուք երբ որ արդեն իմանաք գույները ինչ ա նշանակում, դուք արդեն կհասկանաք, թե ինչ ունեք ձեր վրա հակած։ Դու այսօր էլի ինձ հարցրեցին սպիտակը ինչ այն ա, դուք այսօր արդեն կիմանաք, թե ինչ գույնը ինչ ա։ Երրորդը դա 3/7-ն է, հլը տեսեք հայերենով ինչ լավ էլ գնում ա, մենք 2/7, 3/7, կիրակից սկսում ենք, ոչ թե 2/7-ից ենք սկսում, այլ կիրակից ենք սկսում գույները, իսկ հայերենով ինքը տենց լավ էլ գնում ա, 2/7-ին, 3/7-ի, 4/7-ի, 5/7-ի, 3/7-ին ուրեմն, 2/3-ին, վարդագույն, հրեշտակապետ, չամուել, չամուել, այդ մեր Սամուելն ա, խոսքի ինքը Սամուել կամ չամուել, իրան Սամուել են ասում, և չամուել, համբարձյալ ուսուտ չուի, կինել կա, բա որ ասում եմ կարակասնեք բոլորը, չեք ավատում, չէ, չամուելը, չէ, հրեշտակապետն ա չամուելը, ուսուտ չուին, լեյդի, լեյդի, իրան լեյդի, ուսուչուիներին լեյդի են ասում, ռովենա, ռովենա, լեյդի ռովենա, ուրեմն հատկությունները, աստվածային սեր, աստվածային սեր, առատություն և պաշտում, այսինքն աստվածային սեր և պաշտում, պաշտումը դա մեր կողմից, կարելի ասել, մարդկանց կողմից, իրանց ավելի մեծ, ասենք թե աստվածնա, թե ինչնա, մեծարել, պաշտել, այդ պաշտման մասինա։ 4/7 սպիտակ, հրեշտակապետ Գաբրիել, հրեշտակապետերից դուք գոնեք Գաբրիելին, Միքայելին, Ռաֆայելին, իրանց ճանաչում եք էլի, լսել եք։ Մի հատ է ցանը դուրս եկավ։ Համբարձյալ ուսուցիչ Սերապիս Բեյ, առանձին Բեյ, Բեյ, Բ-Ե-Ջ, Բեյ, պարզություն, հատկությունները գույնի, վերելք և հարություն, բայց այդ վերելքը, վերելքը, վերելքը չի նշանակում մենակ հոգևոր այդ վերելքը, այլ վերելքը նշանակում ա նաև մենք ինչ-որ սովորում ենք, եթե մենք ինչ-որ միատ խոսքի թազա լեզու սովորեցիր, անգլերն ես խոսում, դու միաշճան բարձրացար հոգյանքում, դու մեքենա քշել սովորեցիր, էդ էլ ա վերելք, դու այսինքն առաջ ես գնում, զարգանում ես, աճ, ֆիզիկականում դա զարգացում է աճն էլ այդ վերելքը և ոչ թե մենակ հոգևոր վերելքը։ 5/7, հետո ես իրանց ամեն օր, եթե ձեզ հետո հետաքրքրում ա ժողովուրդյանով, որ ուզի դու կարաք իմ Facebook-ին միանալ, ես ամեն օր այդ գույները դնում եմ հայերենով, իսպաներենով ու իրանց նկարներով, ամեն օր ես արդեն երկար տարիներ ադնում եմ, դուք կարաք գոնե իրանց դեմքերը տենակ, ասենք թե բայց սենց ոնց որ Սան Ժերմենը մենակ Սան Ժերմենին բերեցի, իրանց նկարները, բաները, ես ամեն օր ում որ հետաքրքիր ա, հայերենով ցավոք սրտի դուք ինֆորմացիան չեք գտնի, դուք ռուսերենով, ով որ ուզի, անգլերենով, իսպաներենով, հայերենով ես ինֆորմացիան գոյություն չունի հելա ցավոք սրտի, բայց ամենաշատն ու հեշտը դա իսպաներենով ա։ Ես մի բանն էլ ասեմ, որտև ընդհանրապես այսօրվա դրությամբ կամած-կամած այն ամբողջ հոգևոր կենտրոնը, որ եղել ա երկար դարերի ընթացքում, բանում, Հնդկաստանում և Տիբետում, այսօրվա դրությամբ կամած-կամած այդ հոգևոր կենտրոնը գնում ա Լատինական Ամերիկա, դրա համար իսպաներենով այս ինֆորմացիան այսօրվա դրությամբ շատ հեշտ ու հասանելի ա ամեն գրադարանում, ես անգամ ռուսերենով էի գրքեր ման գալիս, ռուսերենով ընդամենը մի հատ կամ երկու հատ գիրք կա, հայերենով գոյություն չունի գրքեր, իսկ իսպաներենով ես իմ հետ ընդեղից բերել եմ 10-15 հատ գիրք եմ բերել, ու հլելի կան ու կան ու կան, անգլերենով էլ անգամ այդքան չկա, ինչքան որ իսպաներենով ա, այս ինֆորմացիան ամենաշատը դա իսպաներենն ա, որտև այսօրվա դրությամբ Արգենտինան և Պերուն հիմնականում դառնում են, այսինքն այդ հոգևոր բանը կամած-կամած գնում ա Լատինական Ամերիկա, այո, այո։ 5/7, 5/7 կանաչ, դե ախր մենք բոլորս այդ ինֆորմացիան բոլորի մեջ կա, ես են ինչ որ ձեզ հիմա ձեզ ասում եմ, ես ձեզ ոչ բան չեմ սովորացնում, ես ձեզ ուղակի օգնում եմ, որ դուք վերհիշեք են ինչ որ ձեր մեջ արդեն կա,
ինչքան դուք ձեր վրա աշխատեք, ինքը իրան այդ ինֆորմացիան կգա, դուք ինքներդ կստանաք, արդեն կստանաք, կսկսեք ինքներդ ձեր հետ ավելի վստահ հավատալ ինքներդ ձեզ, այդ ամենակարևոր բանն է, որ երկու բառը դրանից հետո կխոսամ ու վերջ։ Երբ որ դուք սկսում եք այդ ձեր հետ կապնվել այդ վստահությունը ձեռք բերել, ինֆորմացիան ինքը իրան գալիս է, դուք այդ մեջից արդեն ձեր մեջ ամեն ինչ դկա, մենք այտենց գալիս ենք։ Հրեշտակապետը Ռաֆայել, այ էդ էլա երրորդ ծանոթը դուրս։ Համբարձյալ ուսուցիչ Հիլարիոն, ռուսները ունեն Իլարիոնը, Իլարիոն որ ասում են, Հիլարիոն հայերենով երևի հայովա, չէ՞, Հիլարիոն, թե ոնց են հայերենով անում, Հիլարիոն մի խոսքով, եւ հատկությունները կանաչի դա առողջություն, ճշմարտություն եւ կենտրոնացիոն, կոնցենտրացիա։ Կոնցենտրացիայից ենք խոսում, կանաչ գույնը, այնքան բաներ կա, որ մենք չենք իմանում, չենք գիտակցում, բայց դուք տեսեք փուլը, բիլիարդը, որ խաղում ես, կամ թենիսը, ինքը կանաչ է, ֆուտբոլի դաշտը, ինքը կանաչ է, որտեվ կոնցենտրացիա է քեզ տալիս ավելի շատ։ Հատուկ է կանաչ, ոչ թե կապուտ, ոչ թե բան, կանաչա, որտեվ դա կոնցենտրացիան է։ Հիվանդանոցները սկսել են աշխարհի շատ երկրներում կանաչ ներկել, որտեվ դա առողջությունն է։ Այսինքն այնքան բան կա, որ մենք տեսնում ենք, բայց չենք գիտակցում, բայց իմացողները դա անում են ու դա գոյություն ունի։ Ուրեմն ուրբաթ օրը, 6-րդը, ուրբաթ, ինքը կոչվում է գույնը ոսկի, ոսկե ռուբինային, ոսկե ռուբինային, այսինքն ոսկին դեղինն է, ռուբինը կարմիրն է, այո, ֆիզիկական աշխարհում դա բաննա, օրանջը, նարնջագույնը, եթե դեղինը դու կարմիրի հետ խառնես, ինքը նարնջագույնն է կայանում։ Ֆիզիկականում, երբ որ դուք պետք է աշխատեք պատկերացնելու այդ գույնը, դուք կարող եք պատկերացնել կանյաչնին, կոնյակի գույնը, ասենք, թե ծիրանի գույնը, ավելի, բայց հոգևոր աշխարհում ինքը կոչվում է ոսկե ռուբինային։ Ուրեմն հրեշտակապետ Ուրիել, Ուրիել հրեշտակապետը, համբարձյալ ուսուցչուի Lady, էլի Lady Nada. Nada. Ես հիմա միած ես Նադայի վրա կանգնեմ մի փոքր, Lady Nada. Nada-ն հենց իսպաներենով Nada-ն ինքը նշանակում է ոչինչ։ Ոչինչ, Nada, ոչինչ։ Ես ուզում եմ մի երկու վարկյանով խոսալ ես ոչնչության մասին, որ աշխարհում, մեր կյանքում ամենակարևոր բաներից մեկը դա ոչնչությունն է, ոչինչը, այսինքն ничего, ոչինչ։ Բաժակը, ես հիմա ջուր եմ խմում, այս բաժակը, որ մեզ ծառայի որպես բաժակ, մենք պետքություն ունենք իր մեջի ոչնչությանը, դատարկ տարածությանը։ Եթե դուք ինձ տաք մի հատ ոսկի բաժակ, որը որ ինքը լրիվ փագա, դա կլինի ոսկու կտոր, ինքը բաժակ չի լինի, նույնը ճաշ եփելու համար, կացայի մեջ դուք պետքություն ունեք այդ դատարկությունը։ Հետևը ձեր պահարան կա, որ գրքերը դնեք, անհրաժեստ է դատարկությունը, ձեր սառնարանը, այսինքն եթե ինչ-որ մի բանը լիքն է, ինքը արդեն պիտանի չի։ Ուզում եմ, որ հասկանաք այդ ոչնչության նույն բանն էլ, որ ասում ա դու պետի դատարկվես, այսինքն մեր հոգևոր իմաստով դատարկվելը, դա ազատվելն է հին, հին մտածելակերպից, հին բաներից, այն ամեն ինչ ինչ որ ունես, եթե դու քո պահարանդ լիքը շոր ա լցրած, դու թազա նոր շորը չես կարա կախես, դու պետի հանես այդ հինը, որ նորը մտնի, այ այդ դատարկությունը շատ կարևոր ա։ Նույնը այս սենյակը, մենք հիմա այս սենյակի մեջ ենք, իշնորի նրա, որ դատարկ ա սենյակը, եթե սենյակը դատարկ չեղավ, դու չես կարա լինես, այ այդ դատարկությունը հիշեք, որ շատ կարևոր ա, նաև մտքի դատարկությունը, ազատվել են ամեն հնից, ինչը որ այսօր այն աղբից, որը պետք չէ այսօր, որ թազան գա, որովհետև նորը տեղ չի ունենալ մտնելու, լցվելու, միչև դու հինը չհանես, նորը չի կարա գա։ Ուրեմն Lady Nada եւ հատկությունները, հանգստություն, հարստություն,
Հան, ես հա, ես նարնջագույնը լավ աշխատելու են բոլորը։ Ներդաշնակություն եւ խաղաղություն։ Ներդաշնակություն եւ խաղաղություն։ Եվ վերջինը շաբաթ։ Մանուշակագույն։ Մանուշակագույն։ Հրեշտակապետ։ Զատկիել, Զատկիել։ Z A D K I E L։ Համբարձյալ ուսուցիչ Saint Germain, հասանք։ Հասանք Saint Germain-ին, Saint Germain։ Ունակությունները այդ գույնի հնարավորությունները վերափոխում, վերափոխում, այսինքն վերափոխելը իմաստը դա ամեն նեգատիվը վերափոխում է ամեն պոզիտիվի։ Ինքը վերափոխում է այդ գույնը ամեն ինչը լույսի։ Վերափոխում Մանուշակագույն, մանուշակագույն, ասեցի, մանուշակագույն։ Ազատում, ազատում։ Ամեն նեգատիվի չարից։ Ներդաշնակություն։ Ներդաշնակություն։ Եվ գտասրտություն։ Գտասրտություն։ Ուրեմն, ըստեղ ունեք ուրեմն դուք արդեն իմացաք 7 գույնը իրանց հրեշտակապետերով, իրանց ու համբարձյալ ուսուցիչներով։ Այն ինչ որ ես ձեզ ասում եմ, հիմա ինչ որ պետք է ասեմ, դա էլի կրկնում եմ, դա իրականություն է։ Դուք դա հավատակ, չհավատակ, դա գործում է, դա իրականություն է։ Տիեզերային կրակները, տիեզերային լուչերը, իրանք ողջ առողջ գոյություն ունեցող բաներ են, սաղ են, առողջ են, ողջ են, իրանք կյանք ունեն, գործող են։ Բայց իրանք որ մտնեն, իրանք որ մտնեն ձեր կյանք, դուք պետք է իրանց կանչեք։ Այսինքն հոգևոր աշխարհում մենակ վատն է առանց թույլ տվության մտնում։ Մենակ վատը ինքը առանց թույլ տալու մտնում է։ Լավը, այսինքն Աստված մարդուն ստեղծել է իր կերպարով։ Ու մարդուն տվել է ամենակարևորը, առաջի բաներից որ տվել է, դա ազատությունն է։ Աստված, երբ որ մարդուն ստեղծել է, ազատություն է տվել։ Եվ Աստված դա առաջինն է, որ հարգում է քո ազատությունդ։ Այսինքն Աստվածը հարգում է։ Դու իր հետ կխոսաս, թե իր հետ չես խոսա։ Եթե դու իր հետ չես խոսում, ինքը հարգում է, ասում է, «Եվ ավցապը տանեմ, մի խոսա»։ Եթե դու քո բերանից դուրս ա գալիս, ես չեմ կարա, Աստված վերևից ասում է, «Եղավ, սիրելիս, քո համար նենց կանեմ, որ չես կարա»։ Եթե դու փոխում ես քո բառը ու ասում ես, «Ես կարամ, իմ համար շատ հեշտ է»։ Աստված վերևից ասում է, «Եղավ, քո համար շատ հեշտ է, դու կարաս»։ Հասկանում եք, էներգիան, բառը ամենակարևոր բաներից մեկը դա բառն է։ Ես դες ասեցի, ինչ ձեր բերանից դուրս ա գալի, ինչ ձեր մտքից դուրս ա գալի, մնում ա ձեր աուրայի մեջ։ Դուք փոխեցիք ձեր բառը, ձեր խոսքը, ձեր կյանքը փոխվում ա։ Դուք անգամ եթե գիտեք, ես այստեղից ստեղ դնելը ձեր համար շատ դժվար ա, միչև հիմա դժվար ա եղել, դուք այսօրվանից ամեն անգամ իմանալով, որ սա դժվար է, դուք այսօրվանից ասեք, իմ համար շատ հեշտ է, ես դա կարամ անեմ։ Ձեր մեջի ներքին ձայնը ինչ որ ժամանակ կարող է ձեզ ասի, չէ, սատիս, մտես, մի խոսա, ինչ կարաս, չես կարա, դու հաստատ գիտես, չես կարա։ Դու շարնակի մի ատել, չէ, ես կարամ, իմ համար սա շատ հեշտ է, ես կարամ, եսի անեմ։ Այդ ներքին ձայնը ինչ որ ժամանակով մեջը թելը բան կանի, չէ, ուրիշներին խափի ինձ, չես կարա խափես։ 1 2 3 4 10 20 30 դու արդեն փոխեցիր քո մտածելակերպը։ Մեկ է հանգարցակի գալիս է ինչ որ ժամանակա շրջան, որ դու սա վերկալում ես, տեղ ես դնում, գնում ես ու ասում ես, «Յո, ես ինչ հեշտիր։ Ես ո՞նց արեցի»։ Հասկանում եք բերանի բարի, եւ նույնը կատարվում է մտքի հետ։ Շատ ժամանակ մարդիկ ասում են, «Չէ, ես վատ բաներ չեմ ասում, բայց մտածում եմ»։ Այդ նույնն է։ Ասես, թե մտածես, դա նույնն է, դու ես դուրս գալիս, քեզնից է դուրս եկել, ինչը որ քեզնից դուրս եկավ, հետա գալիս քեզ է հասնում։
Վերջ, այս ինչ հասարակ։ Այսինքն որ այս գրակները աշխատեն ձեր կյանքում, իրանց պետքա հրճակես։ Իրանց պետքա կանչես։ Բոլորը հրճակվում են նույն ձևով։ Հիմա գրեք հրճակման ձևը եւ ասեմ ինչպես աշխատել գրակների հետ։ Հանուն իմ սիրելի հրեշտակապետ ու տալիս եք հրեշտակապետի անունը, նայած ինչ գույնի հետ եք աշխատում։ Հանուն իմ սիրելի հրեշտակապետ Սրան։ Եթե զգում ես, եթե զգում ես չես ուզում ասել սիրելին, մի ասա։ Ամեն մեկը դա ամեն մեկը մեջից է գալիս։ 7 հրեշտակապետի 7-ը դարմետվան չա սիրելին։ Բայց ի՞նչն է քեզ խանգարում սեր։ Սերբարի ի՞նչն է։ Ես քեզ մի հատ ընդամենը շատ հետաքրքիր հարցեր, ես քեզ մի հատ հարց տամ։ Դու քեզ սիրում ես։ Չէ։ Արդեն դա այդ պատասխանը ոչ է։ Ու հիմա ես սերից ենք խոսացել, մի հատ է սերի մասին մի երկու բառ խոսամ հետո։ Երևի թեն դա ոչն է։ Հիմա մի հատ ուզում եմ նորից դուք ինձ ասեք, եթե դուք ինքներդ դուք ձեզ չեք սիրում, դուք ո՞նց կարաք պահանջեք, որ ուրիշը ձեզ սիրի, կամ ո՞նց կարող եք դուք ուրիշին սիրել։ Այսինքն ձեզնից ամեն մեկը թող հենց հիմա մի հատ իրան պատասխան տա, մի հատ հարցնի եւ պատասխանը առաջի պատասխանը ներքին լսի։ Դու քեզ սիրում ես ու լսեք ձեր առաջի պատասխանը։ Եթե այդ պատասխանը վարկյանական չի դուրս գալիս, եթե դու մտածում ես մեջդ, ուրեմն այդ սերը լիովին չի։ Իսկ երբ որ դու քեզ լիովին չես սիրե, որտեվ ցավոք սրտի մեզ միշտ սովորացրել են սիրել ուրիշին, անել ուրիշի համար, տալ ուրիշին, հերդ, մերդ, աղբերդ, հորքուրդ, մորքուրդ, քերիդ, մարդդ, կնիկդ, երեխեդ, այտենց տալ, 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 ու ժամանակ է գալիս, որ դու տալիս ես այնքան, իսկ դու պետք է հասկանաս, որ դու եթե դու ուզում ես կարողանալ շարնակել տալը, դու պետք է ստանաս։ Եթե ես ջուրը խմեցի, բաժակը դատարկվեց, ես պետք է լցնեմ դա։ Ամենաառաջի բանը, եթե դուք ուզում եք սաղ պրակտիկաները անել եւ ինչ որ բանի հասնել, դա ինքնասիրությունն է եւ դա կապ չունի էգոիզմի հետ։ Դա ինքնասիրությունն է։ Այն մարդիկ, մի հատ էլեմենտար երկու վարկյանոց բան ասեմ, այն մարդկանց համար, ովքեր որ զգում են, ինչ էլ ուզում են ասեմ, բայց մեջը զգում են, որ իրանք իրանց այդքան էլ չեն սիրում, կամ նրանք, ովքեր իրանք իրոք սիրում են, այսօրվանից մի հատ պրակտիկա արեք, փորձ արեք, ամեն օր ձեր հետ խոսացեք, թեպետ դուք երկուսը ասեցիք, հա, սիրում եմ, բայց դու քո հետ խոսում ես ամեն օր, դու ասում ես, որ քեզ սիրում ես։ Ահա, ես հայտնում եմ, ինձ ասում։ Ամեն օր ձեր հետ խոսացեք եւ ձեզ ասեք, սիրունս, քաղցրս, բարի լույս, ո՞նց ես ցավը տանեմ։ Ես քեզ այնքան եմ սիրում։ Այսօրվա դրությամբ երեկոյան, երբ որ գնաք հաց ուտելու, կամ ասենք թե ընտանիք ունես, երեխա ունես, ամուսին ունես, ո՞նց պետք է հարցնես, ասենք թե ուրիշը քեզ սիրում է, բայց ուրիշի սերը դու կախված ես ուրիշի սերից, դու մնում ես կախված ուրիշից։ Եթե այդ ուրիշը գնաց, դու կոտրվում ես, լացում ես։ Բա ամենալավ բաները գիշերը ուտելու ժամանակը գա, ինքդ մի հատ քեզ հարցրա, սիրունս, քաղցրես, այսօր ի՞նչ ա սիրտդ ուզում, ի՞նչ ես ուզում ուտես, ու լսի առաջի ձայնը լսի, ի՞նչ ա մեջիցդ դուրս գալիս։ Հասկանում եք, սկսեք ձեր հետ կապնվել, միջև դուք այդ ինքնասիրությունը ձեր մեջ չգտնեք, ձեր առաջի ձեր ձայնը չլսեք, առանց դրա շատ ավելի բարդ կլինի առաջ գնալ այս հոգևոր աշխարհում։ Մի խոսքով, հրճակվում են բոլոր գույները, հրճակվում են նույն ձևով, միշտ ասում են։ Ես ձեզ ասում եմ հիմնական ձևը, դուք կարող եք հաներ բարեր, ավելացնել բարեր, նենց չի, որ հենց կոնկրետ նույն բարը պտի օգտագործի, ամեն մեկը կարա օգտագործի, հանի, ավելացնի։ Հանուն իմ սիրելի հրեշտակապետ Սրան, հանուն իմ սիրելի համբարձյալ ուսուցիչ Սրան, անուններն եք տալի, նայած որ գույնի հետ եք աշխատում։ Երկուսին էլ տրվում է, չէ՞։ Հա,
Սկզբնական շրջանում, հետագայում դուք ինքներդ կզգաք, ու այս ամեն ինչին, այս ամեն ինչը կարևորա դուք ոնց եք իրան ընդունում։ Դուք իրան ընդունում եք որպես կատակ, թե դուք իրան ընդունում եք, ինքը չէ, դու ինքդ ես զգում, ինքը կարևոր չի։ Դու ես ինչի համար ես ստեղ, ինչի համար ես ուզում երկրորդ սեմինարը, եթե դու ինքդ քեզ պետք է, ստեղ ոչ մեկ, ոչ մեկի համար ոչ մի բան չի անում։ Ես եկել եմ ընդամենը այս ինֆորմացիան տամ։ Այսօրվա ձեր այստեղ նստածներից այս ինֆորմացիան թեկուզ ընդամենը մի հոգի, ընդամենը մի հոգին կիրարի, ես շատ երջանիկ ու գող կլնեմ, որտեղ բոլորը պատրաստ չեն ընդունելու եւ հասկանալու եւ ընկալելու այս ամբողջ ինֆորմացիան։ Եվ ձեզանից ամեն մեկը կընտրի այն, ինչ որ իրան ավելի հարազատ է։ Ու կանի այն պրակտիկան, որը որ ամեն մեկն է ավելի հարազատ զգում։ Որոշները կընդունեն այս ամեն ինչը ավելի ծիծաղով, ավելի քմծիծաղով, որոշները կընդունեն լուրջ։ Այ ըստ նրա, ոնց կընդունի ամեն մեկը այն, ինչ որ լսում է, կլնի ամեն մեկի աճը, կամ կլնի քմծիծաղով այդ աճը, կամ կլնի սենց նենց այդ աճը, դիեզերքի համար հանակ գոյություն չունի, կատակ բարը գոյություն չունի, որտև դա էներգիա է, դա քեզնից է դուրս գալիս։ Ինչքան ալնու մարդիկ կատա, լավ կատակ էր, ստից ասեցի, ոչ, ստից չես ասել, այդ վիբրացիան դու ես հանել, դու ես հանել, 50-ը չէ, 100-ը։ Ինքը գնում է հասնում է տեզերքը, Աստվածը կատակը չի հասկանում, իր համար վիբրացիա գոյություն ունի, դու դուրս ես անել քեզնից, դա ինքը քադա քեզ տալիս է, թե դու հետո կասես կատակա չեմ հասկանում, դա արդեն բա դրա համար բարը, դա ամենա առաջի բաներից է, որ դու քեզնից ինչ ես հանում, այդ դրա համար այդ ամեն ինչը ամեն մեկը ինք, այսինքն ամեն մի ծիծաղողը, ամեն մի կատականողը ինքը իր մեջ գիտի, ինքը գիտի արդեն անելուց, թե էտի ուղակի ծիծաղ, իրոք ծիծաղա, չեմ ասում, որ պետք է լուրջ նստեք, ոչ ծիծաղակ բան չանեք, բայց ամեն մեկը իրանից, որ հանում է դուրս ինչ-որ էներգիա, ինքը գիտի, ինչ ձևով է հանում։ Բայց ցավոք սրտի շատ ժամանակ առանց իմանալու էլ են անում, խոսքի ես բաներ կան, որ մենք առանց իմանալու անում ենք։ Հիմա եթե դուք բարի ուժը գիտեք, նույն Բիբլիայում ասվում է, սկզբից եղել է բարը, հետո բանը, բարից հետո ստեղծվել է, ամեն ինչը ստեղծվել է, բարը եղել է Աստծո հետ, այսինքն բարը ինքը ստեղծում է, ինքը արարիչ է, այն ինչ որ ասեցիր, այն ինչ որ մտածեցիր, ինքը կոկյանքում լինում է, ստեղ չկա, վայ չէ, վերջ կներես, չէ, սխալվեցի, հասկանում ես, հետո ժամանակ է գալի, երբ որ դու աշխատում ես այս ամեն ինչը, դու իրոք ապրում ես այս ամեն ինչով, դու իրոք հետո հետ կնայես, ժամանակ կգա, հետ կնայես ու կասես, ես ոնց կարայի սենց խոսայի, ոնց կարայի սենց մտածեի, բայց դա ամբողջ աշխատանքը։ Ուրեմն հիմա ամեն մեկը ձեզանից կհրճակի նենց, ոնց որ զգում է, դու կուզես երկուսի անունը կտաս երկուսով կհրճակես, կուզես մեկի անունը կտաս մենակ հրեշտակապետով կհրճակես, վաղը մյուսօր ես այսօրվա դրությամբ շատ ժամանակ էլ անուն էլ չեմ տալիս, որտեվ ես արդեն իմ կապը նենց է, որ ես մի անգամից գույնի հետ կապնվում եմ, հասկանում ես, չնայած պրոցես է գալիս, երբ որ դու այդ ամեն ինչը չես անում, այլ ինքը չեմ կարա բացատրեմ հիմա, դու քո մտքում երկու վայրկյան ինքը միանգամից գալիս է, դու իրան տենում ես, անում ես, զգում ես, ստանում ես, այդ ամեն ինչը միանգամից է կատարվում։ Այսօրվա դրությամբ, որ սկսես, հիմա ոնց որ ես քեզ բացատրեմ տարերը տամ, այբուբենը, ու դու ինձ ասես, իսկ ան անպայման է սովորեմ, թե կարամ բեյից սովորեմ, գիրք կարդալու համար անպայման է, սկսելու համար անպայման է երկուսի անունն էլ տաս, սկսելու համար պետք է անես նենց, ոնց որ տալիս են։ Հետագայում, երբ որ դու արդեն աճեցիր, երբ որ դու արդեն հասկացար, սկսեցիր աշխատել, կարացար աշխատել, առաջ գնացիր, դու ինքդ արդեն կհասկանաս, թե մեկինը մի քիչ-քիչ տաս, մեկինը մի քիչ ստեղեսի ավելացնես ենի, բայց սկսելու համար, քայլելու համար այս աշխարհում, պետք է անես նենց, ոնց որ ասվում է։ Մի փոփոխ, փոփոխի, զգա։ Չի, կարևորը չէ ինչ որ ես եմ ասում։ Իմ ասացից դուք ձեզնից ամեն մեկը պետք է ստանա այն, ինչ որ զգում է ինքը, որ դա ճիշտ է, ոչ թե նրա համար, որ ես եմ ասել դա ճիշտ է, այլ այն, ինչ որ դուք լսում եք,
ձեր ներքին ձայնը միանգամից կասի, վա, եսի ճիշտ է, եսի կիսատ պրած չեմ հավատում, դուք ձեր ներքին ձայնին հավատացեք, ինձ մի հավատացեք, դուք սկսեք աշխատել, ընդամենը մի շապատ, դուք մի հատ ինքներդ ձեզ խոստացեք, ձեր հետ կապնվեք ու դուք աշխատեք մի շապատ, ինձ մի հավատացեք, ուղակի արեք մի շապատ, դուրները չեկավ, հետո ձեր կյանքը լի կշարնակեք, ոնց որ ապրել եք սաղ կյանքներ, ինչ եք կործնում, բան չեք կործնում, բայց միչև չփորձես, ես սկզբից ասեցի, օճարը եթե քո տանը դրած է ու դու չես մտնում, լողանալու այդ օճարը քեզ օգուտ չի տալու։ Եթե դու ես ինֆորմացիան ստացար ու այդ տետրը տարար գցեցիր ընդեղ ու նստեցիր կոմպի դիմացը ու սկսեցիր էլի քո համար կյանքը տանելը ու նստեցիր քո ամբողջ նույն ձևով սկսեցիր խոսալ սրան, ստեղից դու դուրս եկար, այդ նույն բանն է, մի հատ շատ կարևոր բան կա, որ դա էլ պետք է հասկանաք, եթե դուք մտնեք ֆիզիկական աշխարհում լողանաք, հետո դուրս գաք ու մտնեք ցեխերի հետ խաղալ, այդ լողանալը քանի կոպեկ արժեր, ոչ մի բան։ Եթե դուք ես ամեն աշխատանքը պտի անեք, անգամ թե չէ անում եք, ու դուրս եք գալի ու էլի սկսում եք սրանից վատ խոսալ, նրանից վատ խոսալ, արա չեմ կարա զզվեցի ես, այս աշխատանքը մի արեք, որտեղ բան չի եք անում, մի կողմից մաքրվում եք, մյուս կողմից կեղտոտվում եք, հասկանալի է, բայց ժամանակի ընթացքում եթե որ դուք սկսեք աշխատելը, դուք իրան արդեն ձեր լեզուն կփոխվի, ձեր բառը կփոխվի, ձեր միտքը ինքը իրան կփոխվի, սկզբից պետք է դուք աշխատեք, սկզբից սա աշխատանք է, հետո սա աշխատանք չի, իմ համար սա արդեն աշխատանք չի, սա իմ ապրելակերպն է, սա արդեն իմ մի մասն է, ես սա աշխատանք չեմ համարում իմ համար, որովհետև ես սա եմ, ես սենց ապրում եմ, հասկանալի է տարբերությունը որնա, ինչքան աճեք, սա կդառնա ձեր մի մասը ու դուք կդառնաք սա, ու ամեն անգամ ձեր կապը ավելի հեշտ կլինի։ Այսինքն, շարունակում ենք, հանուն ես հրեշտակապետի, հանուն իմ սիրելի ուսուցչի, քեզ եմ հրճակում իմ սիրելի այս գույն, քեզ եմ հրճակում իմ սիրելի կապույտ կրակ, խոսքի օրինակ, կրակ, այս կրակ, եկ ինձ մոտ 3 անգամ, հիմա եթե հարցնեք կարամ մի անգամ անեմ, ես կասեմ չէ, չես կարայ մի անգամ անես, ուզում ես մի անգամ արա, որտև ամեն ինչը կապ ունի, մի անգամ ա, թե 3 անգամ ա, դա էլ է էներգիա, եկ ինձ մոտ, պարուրի ինձ, 3 անգամ նորից, պարուրի, բան աբնիմի մինյա, պարուրել, պարուրիր, գրկի կամ պարուրի, դե պարուրիրը, հա, դե պարուրել կամ գրկել, եթե դուք ուզում եք գրկել, ովոլ պարուրիր, շրջապատի պարուրի, ամեն մեկը դրա համար եմ ասում, գտեք ձեր բարերը, ես շատ բաները թարգմանել եմ իսպաներենից, ես 24 տարի դուրսն եմ ապրել, դրա համար ինչ-որ բաներ իմ համար էլ ա, դե հայրեն իմ լեզուն ա, բայց իմ հոգևոր աճը հիմնականում իմ սաղ սեմինարները բաները իրանք իսպաներենով են, ես հայրենով այդքան չեմ տալիս, միջո Վենամի, envuélveme, Վենամի, envuélveme. Դա իրանց կանչելու ձևն է, վերջ, envuélveme, բան արա, փաթաթի ինձ, էլի, ոնց որ հայերեն կոպիտ ասած, փաթաթի ինձ, պրոստը փաթաթել բառը երևի պարուրելը ես ավելի, ակուտեի, ռուսերեն կլնի ակուտեի մինյա, ակուտեի մինյա, չէ, ինչ կապ չունի, չէ, ամեն մեկը ռուսերենով, դու կարակ ես ռուսերենը գրած ունեմ, եթե հետը բանը լինի, սա հրճակելու համար, հիմա ոնց ենք աշխատում գույներով, ես միշտ խորուրդ եմ տալիս, սովորեք, իրանք 7 հատ անունեն հրեշտակապետերի, 7 հատ էլ ուսուցիչներեն ու ամեն գույնը ինչի համար է, սովորեք, որ դուք վաղը մյուս օր այս թղթերից կախված չլնեք, եթե դուք ինչ-որ մի տեղ եք գտնվում, որ դուք կարողանաք մտովի միանգամից աշխատել այդ գույնի հետ, չասեք, վայ, են կապուտը ինչեր, կանաչը ինչեր, հասկանում եք, ու նամանավանդ, ոնց որ ասեցիք, շատերի հետ շատ լավ կապ ունեք, էլի, Ռաֆայելը, Միքայելը, Գաբրիելը, Կոնֆուցիուսը, այսինքն թե բարեր կան, որ ծանոթ են արդեն, հիմա ոնց աշխատենք, չէ, գույներով, օրինակի համար, դու, քեզ պաշտպանություն ա պետք, դու մի հատ ինչ-որ սիտուացիայի մեջ ես,
որ քես ասենք թե մի հատ փողոցով պետք է անցնես, խոսքի օրինակ, փողոցով պետք է անցնես, մի հատ փոքր փողոցա, դուրը չի գալիս, ու այն վերջում էլ ինչ-որ մի հատ մարդ է կայնած, որ էլի դուրը չի գալիս, բայց դու այդտեղով պետք է անցնես։ Քեզ ի՞նչ է պետք այդտեղ։ Քեզ պաշտպանություն է պետք, քեզ ուժ է պետք, քեզ հավատք է պետք, որ դու այդտեղով կարանաս անցնես։ Որ գույնն է կապույտը։ Այսինքն, դու միջև փողոցով անցնում ես, մտովի սկսում ես հրճակել։ Հանուն իմ սիրելի հրաշտակապետ Միքայելի, հանուն իմ սիրելի համբարձյալ ուսուցիչ Էլմոյրայի, քեզ եմ հրճակում իմ սիրելի կապույտ կրակ։ Եկ ինձ մոտ, եկ ինձ մոտ, եկ ինձ մոտ, պարուրիր ինձ, պարուրիր ինձ, պարուրիր ինձ։ Ու մտովի դու պատկերացնում ես, դու ոնց ես սկսում պարուրվել, փաթաթվել կապույտ գույնի կրակով։ Քո մարմինը դու տեսնում ես ոնց է սկսում վառվել կապույտ գույնի կրակի մեջ։ Քո աուրան ես դու տեսնում ոնց է վառվում կապույտ գույնի կրակի մեջ։ Դու մտովի այդ ամբողջ փողոցը իրան ներկում ես կապույտ գույնով։ Կարևոր չի կրակ ես տենում, շատ ժամանակ ես էլ որ նոր էի սկսել, միչև հիմա էլ որոշ գույներ կան, որ իմ համար իրանք ավելի շատ հեշտ են գալի ջրիկ վիճակում։ Օրինակ դեղինը, ոսկեգույնը, ես որ պատկերացնում եմ, աշխատում եմ, միշտ իմ համար ինքը շատ ավելի հեշտ է գալիս, չնայած այսօր ջրիկա կրակա կապ չունի, բայց ես իրան շատ ավելի հեշտ եմ պատկերացնում, ոնց է խոսքի ոսկին, ոսկին կամ արևը, ջրիկ արևը մեջս է լցվում։ Ոչ թե կրակ եմ պատկերացնում, այլ ջրիկ վիճակում եմ պատկերացնում, բայց գույնն է կարևոր։ Դուք պատկերացնում եք ոնց է այդ փողոցը կապուտ գույնով կարակ պատկերացնեք, մեծ վրցինով ներկում եք, այն մարդը, որ ընդեղ կայնացա, իրան էս կապուտ գույնի մեջ պատկերացնում, ու դու կտենաք ինչքան հեշտությամբ դուք այդ փողոցը կանցնեք, որտեղ դուք ձեզ պաշտպանում եք եւ անցնում եք ինչ որ պաշտպանված տեղով։ Ուրիշ օրինակ, մի հատ ինչ որ բան պետք է որոշես, որոշում պետք է կայացնես, չգիտես ինչ որոշում կայացնես։ Ինչ որ մեկը քեզ մի բան ասի, մի բան արի, դուրը չի եկել ու չգիտես ինչ անես դրա հետ, ոնց այն ամեն ինչը ինչ որ չգիտես, ի՞նչ է քեզ պետք։ Իմաստություն, մտքի լուսավորություն։ Որ գույնն է, ոսկե գույնը։ Նույն ձևի հանուն իմ սիրելի հրեշտակապետ Ջոֆիելի, հանուն իմ սիրելի համբարձյալ ուսուցիչ Կոնֆուսիոսի, քեզ եմ հրճակում իմ սիրելի ոսկեգույն կրակ, եկ ինձ մոտ, եկ ինձ մոտ, եկ ինձ մոտ, պարուրի ինձ, պարուրի ինձ, պարուրի ինձ։ Մի անգամ ասում ես ու պատկերացնում ես, կարևորը պատկերացնել, ոնց է այս անգամ դեղին կրակը քո մարմինը ամբողջ բանանում, քո աուրան է դեղին կրակով լցվում, այն մարդը քեզ որ ինչ-որ մի վատ բան է արել կամ վատ բան է ասել, այդ մարդուն դու քանց մտքով փնովես կամ ինչ որ վատը մտածես իր մասին, դու այդ մարդուն պարունում ես այդ ոսկեգույն կրակի մեջ, կամ այդ մարդուն դու կարաս մտովի պարուրես մանուշակագույնի մեջ։ Այդ վատ մարդ, վատ մարդուն, դու համ կոնդ կարաս պատկերացնես, հիմա տես, էս էլեմենտար, ասենք թե էսի դուք մի հատ էսի շատ կարևոր է որ հասկանաք այս մոմենտը։ Ասենք թե Պողոսը վատ մարդ է։ Բոլորս գիտենք, որ Պողոսը վատ մարդ է։ Գիտենք։ Պողոսը գիտենք։ Դու եթե քո բերանից հանում ես ու ասում ես Պողոսը վատն է, կամ մտածում ես, որ Պողոսը վատն է, այդ վիբրացիան քեզնից է դուրս եկել։ Այդ վատը գնում է սենց օթով, գտնում է Պողոսին, կպնում է Պողոսին, իրան ավելի վատն է սարքում, ու հետ է գալիս, ու հետ է գալիս, ու մնում է քո քո մեջ։ Այսինքն այդ վատը դառնում ես դու։ Դու ինչքան Պողոսի մասին վատը ասես ու մտածես, գնում է իրան ավատացնում, հետ է գալիս քեզ ավատացնում ու մնում է քո մեջ։ Հիմա եթե դու գիտես, ես հասկանում եմ, որ կարող է մի քիչ բարդ է սանկալելը, ընդունելը, բայց հիմա եթե դու գիտես, որ Պողոսը վատն է, իրոք Պողոսը շատ վատն է, բայց դու ինքդ քեզնից դու աշխատում ես քո վրա, ու դու քո մտքով պատկերացնում ես եւ ասում ես, ու ասում ես Պողոսը շատ լավ մարդ է, Պողոսը լավն է, ես Պողոս ջան, քեզ լույսով եմ բարուրում, ես քեզ սիրով եմ, քեզ սեր եմ ուղարկում, այդ լույսն ու սերը քեզնից դուրս է գալիս, գնում է Պողոսին, կպնում է իրան, պարուրում է առաջի հերթին, Պողոսին է ավելի սեր ու լույսով լցնում, ու հետ է գալիս ու այդ սերն ու լույսը մնում է քո մեջ։ Հասկանում եք բարի եւ մտքի իմաստը։ Իսկ եթե բոլոր կոլեկտիվ ժողովուրդով ամեն ինչով այդ Պողոսը
վերցնենք այդ Պողոսը, կարողա շատ լավ մարդ է, ինքը կարողա քո մատա, քո համար է վատը։ Ես հիմա էլեմենտարն եմ ասում, որ հասկանաք, լավն ու վատը գոյություն չունի։ Ամենակարևորը, որ դուք ձեզանից դուրս հանեք տակ աշխարհին միայն բարին, պոզիտիվը եւ լավը։ Ձեր գործը չի մյուսը ոնց է, մյուսը ինքը իր պատասխանը կտա։ Դուք ոչ մեկը ոչ մեկի դատավորը չեք։ Այսօր մենք բոլորս, տիեզերքը, մարդիկ, բոլորս այսօրվա դրությամբ մարդկությունը անցնում է 7-րդ կրակով։ 7-րդ ճառագայթով։ Այսինքն 14000 տարվա վերջի 2000 ցիկլն է մարդկությունը, որ այս ցիկլը սկսվել է 1954 թվականին։ Եվ տևելու է 2000 տարով։ Այսինքն բոլոր ամբողջ մարդկությունը ինչ են 70 մոտավորապես տարին 2000 տարվա ցիկլի մեջ, ոչ մի բան։ Մենք բոլորս ոնց որ պիոներներ ենք մի հատ թազա ցիկլի մեջ։ Այս 2000 տարվա համբարձյալ բանը ուսուցիչը Սեն-Ժերմենն է։ Հիմա մենք հիմա արգանք են, որ ասում են Էրա Վադալեյա, Ջերհոսի դարը, որ ասում են, Ջերհոսի դարը դա Սեն-Ժերմենի դարն է, որը որ սկսվել է 1954 թվականից եւ տևելու է 2000 տարի։ Քրիստոսի 2000 առաջվա դարը դա բանի ձկի դարներ, ձկան դարներ, որը որ տևեց 2000։ Քրիստոսը 2000 դարը եկավ, վերջացրեց, ձկան դարը բրծավ, Քրիստոսը հանձնեց կոպիտ ասած իր միսիան դարը, հիմա ինքն է Սեն-Ժերմենն է։ Այս դարի գույնը դա մանուշակագույնն է։ Այո։ Ամենահեշտը աշխատելը լինելու է մանուշակագույն գույնի հետ, որտեղ մենք ապրում ենք այդ դարում։ Տրանսֆորմացիա, դրա համար է այդքան խոսում ներողամիտ լինել, գտասրտություն, որտեվ հենց այդ տրանսմուտացիան, այդ վերափոխումը, ներողամտությունը շապատորն է։ Այսինքն դուք մանուշակագույն կրակով դուք կարող եք աշխատել ամենալավ, ամենահեշտ աշխատելը ձեր անցյալի սխալները, վատ բաները դուք պատկերացնել եւ աշխատել, հրճակել եւ աշխատել մանուշակագույն կրակով անցյալը, կարակապագան ներկարը, բայց անցյալը, այն մարդիկ, որ ձեզ ցավ են պատճառել, այն սիտուացիաները, որ եղել են, այդ ամեն ինչը դուք կարակ հրճակեք ու պատկերացնեք ոնց է վարվում մանուշակագույն կրակի մեջ։ Եթե ինչ-որ մի օր ձեր մարմինն է ցավում, հիվանդ եք, պետք է բժշկվեք, կանաչ գույնը հրճակում եք Ռաֆայելին, Իլարիոնին, ձեզ պատկերացնում եք ձեր ամբողջ մարմինը կանաչ գույնի մեջ, գույներով էլի եմ կրկնում, կարող եք աշխատել ձեր երեխաների, ամուսինների, ընտանիքի հարազատների հետ, պատկերացնելով այդ մարդուն, երեխային, մարդուն, կնոջը պատկերացնել, գույներով աշխատելը կարևոր չի։ Այդ մարդը ընդհանրապես էներգիայով, վիբրացիայով, երբ որ դու աշխատում ես, կարևոր չի այդ մարդը դիմացը տա, թե ինչ որ ուրիշ երկրում է կամ ուրիշ տեղ է։ Կարևորը, ամենակարևորը էներգիան ոչ տարածություն, ոչ ժամանակ, գոյություն չունի։ Եվ ես ամեն ինչ աշխատում եմ վարկյանական, վարկյանական։ Ու այն ամեն ինչ, ինչ որ դուք այսօր լսեցիք, կան շատ ավելի ուրիշ այդ տիպի գործիքներ, կան գործեր, աշխատանքներ, որ թվերով, պոզիտիվ աֆիրմացիաներով, ես հիմա այդ ամեն ինչը սկսել եմ արդեն վիդեոներով YouTube-ում կան, բայց իսպաներենով։ Մենակ իսպաներեն եմ անում, բայց սկսելու եմ ռուսերենով կամ հայերենով էլ անել։ Նենց որ եթե ուզում եք, ովեր իսպաներեն խոսում է, դուք կարաք կամաց-կամաց բանանեք, գրվեք իմ բանին ու ընդեղ լսել, դրանք հիմա արդեն կա ինտերնետի մեջ։ Ես էլ մի շատ կարևոր բանա, որ հասկանաս, աստծո էներգիան, որը որ մտնում է մեր մեջ, ինքը միշտ պարզ է, ինքը զուլալ է, ինքը մաքուր է, բայց ունի մի հատ շատ կարևոր հատկանիշ, ինքը նեյտրալ է, նեյտրալ։ Ինքը մաքուր, պոզիտիվ, զուլալ, պոզիտիվ չէ, մաքուր, զուլալ, սպիտակ, պարզ եւ նեյտրալ մտնում է մարդու մեջ։ Մարդ արդեն ինքն է այդ էներգիային, կամ տալիս է պոզիտիվը, կամ տալիս է նեգատիվը։ Այն, ինչ որ դու քո մեջ տվեցիր, եթե դու հավատաս, որ դժողքը գոյություն ունի, ինտեղ գնում ես, վառվում ես, դու կգնաս ու կվառվես։
Եթե դու հավատաս, որ դա գոյություն չունի, որ գոյություն, այն ամեն ինչ ինչ որ դու մտածում ես, հավատում ես, եւ դա գալիս է քո իրականության մեջ։ Լավն ու վատը գոյություն չունի, դա միած 0 է։ Ամեն ինչը այն նադան, որ խոսացի, դա 0-ն է։ Լավն ու վատը ուղակի մարդու միտքն է դա անում։ Նենց որ ես էլ այսքանով այսօր կուզեի վերջացնեի, որ շատ երկար չլինի ու ինֆորմացիան է շատ չլինի, որ դուք կարողանաք ինչ որ մի փոքր գոնե բան լինեք, այս ստացած ինֆորմացիայով կարողանաք աշխատել։ Հույսով եմ, որ ձեզնից շատերը կաշխատեն, եթե հետագայում ստացվեց, ես էլի գամ նորից ինչ որ խոսանք, այնվաղ ուրիշ ավելի հարցերի մեջ կխորանանք։